ոլորտում տես եւ բոլորը կարողանան իրենց մտքերը այդպես բերեն, թե ինչի մասին կուզեն հանդիպել եւ ինչպես սիմպոզիում ունենալ 6 IMCA-ի համար։ Եվ այսպեսով հովը, որ ամենքս գիտենք, որ ինչքան մեծ դեր է կատարում Հայաստանի եւ Արցախի մեջ բժիշկների, բուժքույրերի եւ բոլոր մասնագետների կրթական ոլորտում առաջ եկավ եւ այս նախահամագումարը մեզ համար ներկայացրեց եւ շատ ուրախ եմ, որ ինձ առաջարկեցին, որ մոդերատորը լինեմ։ Հիմա մենք երկու մաս ունենք այսօր, 2 ժամ ու կեսվա այս մեր համագումարում, որ ամեն մեկ դասախոսի մենք 8 րոպե ժամ ենք տվել, որ ներկայացնի իրենց պրոջեկտները եւ երբ որ բոլորը խոսեցին, այսինքն առաջի մասում ամենը ներկայացրեցին, մենք ունենք 20 րոպե, որ կարողանանք հարցուփորձան։ Խնդրում եմ ձեր հարցերը ուղղեք չաթումը ինձ եւ ես դրանք կգրեմ ժամեղավ անպայման կհարցնենք մեր դասախոսներից։ Կուզեի որ հարցնել, թե որևէ ուրիշ բան կա խոսելու համբարձում ներկա է։ Բժիշկ Համբարձում Սիմոնյանը հոգի կողմից, եթե մի երկու բառ ունես ասելու, նրանից առաջում ենք սկսենք, շատ ուրախանանք։ Շատ շնորհակալություն Ռաֆի ջան, ես ողջունում եմ բոլորին եւ շնորհակալ եմ ներկայացման համար։ Իրականում այս մտահաղացումը առաջ եկավ, երբ որ մեր հերթական քննարկումների ժամանակ միտք կար առաջիկա 6-րդ բժշկական Հայաստանի միջազգային բժշկական համագումարի շրջանակում ունենալ քննարկում, սատելիտային սիմպոզիում կամ կոնֆերանս բժշկական կրթության վերաբերյալ եւ գաղափարը Ռաֆի Ավիցյանինն էր, Գևորգ Եղջանի կողմից առաջ եկան մտքեր եւ քննարկման ընթացքում մենք ուղղակի որոշեցինք, որ հրավիրենք բոլոր այն ակտիվ կազմակերպություններին, ինստիտուցիոնալ, պետական, ոչ պետական, ովքեր որ տարիներ շարունակ իրականացնում են տարբեր ֆորմատի բժշկական կրթական ծրագրեր Հայաստանում, կապ չունի չափը, ծավալը, երկարատևությունը եւ տեսնել ուղղակի միմյանց ներկայացնելով այդ ծրագրերը հասկանալ նախ եւ առաջ ինչ ծրագրեր են արվում, ինչ հնարավորություններ կան եւ արդյոք կա անհրաժեշտությունը ել ավելի մեծ ֆորմատով եւ ավելի ձևավորված ֆորմատով նմանատիպ քննարկում, կոնֆերանս ունենալ առաջիկա համագումարի ընթացքում։ Այդ առիթով միանշանակ որոշում կայացրեցինք Հայօգնության ֆոնդի միջոցով ըստ էության ուղղակի կազմակերպական հատվածը վերցնելով կազմակերպել այս միջոցառումը, մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել Ռաֆի Ավիցյանին, որ ստանձնեց այդ կարևոր դերը, մոդերատոր լինել, մոդերացիա անել այս կարևոր եւ վարսակարգ պանելը, այս քննարկումը։ Շնորհակալություն Առողջապահության ազգային ինստիտուտին իր աշխատակազմով, որ բավականին մեծ կազմակերպական հարցերում օժանդակեց եւ նույն այս ֆորմատով վեբինարը կազմակերպելու հարցում տեխնիկական աջակցության Եվ անշուշտ շնորհակալություն բոլոր այն կազմակերպություններին, իրենց ներկայացուցիչներին, ովքեր այս օրով ժամանակ են դրել եւ շատ կարող եմ ասել կարգապահ եւ նվիրված ձևով իրենց պրեզենտացիաները ներկայացնելով ժամանակին կազմակերպված եկել են եւ այսօր շուրջ 100-ին մոտիկ թվով մասնակիցներով մենք ունենալու ենք այս քննարկումը։ Այսքանն էի ուզում ասել, քանի որ ես գիտեմ դոկտոր Գևորգ Եղջյանը վերջում խոսք կասի 6-րդ համագումարի վերաբերյալ, դրա համար ես ձեզ հիմա չեմ ուզում ծանրաբեռնել եւ այսքանով Ռաֆի ջան նորից խոսքը հետ եմ վերադարձնում ձեզ եւ մաղթում եմ բոլորիս հաջելի եւ արդյունավետ քննարկում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Համբարձում ջան, եթե բոլորդ այստեղ եք գտնվում, ուրեմն ձեզ համար կարևոր է բժշկական կրթությունը։ Ձեզ այստեղ եք գտնվում, ձեզ համար կարևոր է, որ մենք Հայաստանի բժշկական մասնագիտական զարգացման համար մեր գիտելիքները առաջ բերենք եւ եթե այստեղ եք գտնվում, ինձպես հավատում եք, որ կրթությունը ամենակարևորն է զարգացնելը մեկ հատ բժշկական կենտրոնի, մեկ հատ երկրի մասնագիտական առողջապահության ոլորտ։ Դե անցնենք առաջի մեր դասախոսը
Նունե Եղազարյանն է, որ AECP մասին խոսի, ինչպես գիտեք, ակնաբույժների համար է։ Խնդրում եմ, եթե կարող եք Նունե ջան, դուք share արեք, թե չէ մեզ ասեք եւ մենք կարող ենք share անել։ Ես փորձեմ, շնորհակալություն, փորձեմ, եթե չստացվի։ Ես 7 րոպեից վրա մեկ հատ ձեզի կհիշեցնեմ, որ 1 րոպե ավել չկա, որ ամեն Այո, շատ լավ կլինի։ Ես պետք է share screen անեմ, հա։ Share. Wait a minute. Փորձեմ։ Okay. Շատ։ Ստացվեց, զարմանալի, եւ շատ հաճելի։ Okay. Մենակ դիլեք էտի բանի presentation-ի վրա, այո, շնորհակալ։ Okay, wonderful. Շնորհակալություն։ Շնորհակալություն կազմակերպիչներին եւ շնորհակալություն այս հնարավորության համար։ Ես հայկական ակտիվության նախագծի հայաստանյան գրասենյակի տնօրենն եմ եւ կուզեի ձեզ ներկայացնել մի փոքր մեր բժշկական ծրագրերը։ Հայկական ակտիվության նախագիծը ստեղծվել է 1992 թվականին դոկտոր Ռոջեր Հովհաննիսյանի կողմից։ Մենք արդեն 30 տարի իրականացնում ենք մեր առաքելությունը եւ ուղղորդվում ենք մեր տեսլականով, որը Հայաստանի բոլոր բնակիչներին որակյալ ծառայությունների ապահովումն է եւ հայաստանյան առողջապահության ոլորտի բարելավումը։ Մեր աշխատանքների հիմքում են այնպիսի արժեքներ, ինչպես սին մարդասիրական եւ զարգացման համակցությունը, նորամուծությունները, կամավորությունը, նորագույն եւ լավագույն փորձի ներդրումը Հայաստանում, համագործակցություն այլ կազմակերպությունների հետ եւ այլն։ Ներկայումս իրականացնում ենք ավելի քան 30 ծրագիր, բոլոր ծրագրերի հիմքում ընկած են 5 հիմնական բաղադրիչ, դա հիվանդների հետ, պացիենտների հետ աշխատանքն է, բժշկական կրթությունը, հանրային իրազեկումը, հետազոտությունները եւ հմտությունների հզորացումը։ Եվ ահա այսօր ես կխոսեմ հենց մեր բժշկական ծրագրերի վերաբերյալ, մեր հիմնական աշխատանքները մեծապես իրականացվում են հետբուհական եւ շարունակական կրթության ոլորտներում, եւ բոլոր ուսուցողական ծրագրերը կրեդիտացված են գրեթե, աշխատում ենք բոլոր կազմակերպությունների հետ, ովքեր շահագրգռված են բժշկական կրթության տարածման հարցում եւ առողջապահության նախարարությունն է եւ ազգային ինստիտուտը, միջազգային կազմակերպություններ, համալսարաններ թե Հայաստանում, թե արտերկրում եւ մասնագիտական ասոցիացիաներ։ Գործիքները, որոնք մենք օգտագործում ենք բժշկական դասընթացների եւ ուսուցման ժամանակ, առկա են եւ առցանց, բնականաբար վերջին զարգացումները թե տեխնոլոգիայի եւ թե մեզ թույլ են տալիս ավելի շատ օգտագործել առցանց գործիքներ։ Եթե խոսենք նրա մասին, թե ինչ է արվում, եւ կարելի ասել, որ գրեթե ամեն ինչ հիմա վերադարձել է հիբրիդային տարբերակով է տրվում, մենք իրականացնում ենք fellowship-ներ կամ observership-ներ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, տարեկան միջազգային համաժողովներ Հայաստանում, բոլոր դասընթացները տեսության եւ հմտությունների համակցություններ են իրենց ներկայացնում, կան սիմպոզիումներ, տրեյնինգներ եւ այլն։ Կարծում եմ, որ միգուցե ավելի հետաքրքիր կլինի ձեզ այն առցանց գործիքները, որոնք մենք օգտագործում ենք սինխրոն եւ ասինխրոն, դա վիրտուալ զննման սենյակն է, IHI դպրոցն է, որը արդեն 5 տարի է հայկական ակտիվության նախագծի շնորհիվ հասանելի է հայաստանյան եւ բժիշկներին եւ առողջապահության կազմակերպիչներին, online pediatric educational network-ն է, որը հնարավորություն է տալիս բոլոր զեկույցները եւ պատրաստված նյութերը տեսնել ցանկացած ժամանակ։ Իհարկե մեր աշխատանքներում օգտագործվում է եւ հեռաբժշկությունը եւ հեռավիրաբուժությունը եւ այնպիսի այլ գործիքներ կան, ինչպես սիմուլյացիոն կենտրոնը, wet lab-ը, որոնք շատ օգտակար են
երբ մենք փորձում ենք արդեն զուտ հմտություններ փոխանցել բժիշկներին, ում հետ ենք մենք աշխատում։ Մենք աշխատում ենք ակնաբուժների, ընտանեկան բժիշկների, մանկաբուժների, նեոնատոլոգների, էնդոկրինոլոգների, կարդիոլոգների հետ, բուժքույրերի հետ, ինչպես նաև ասեցի, առողջապահության կազմակերպիչների եւ մասնագետների հետ։ Ծրագրերը այստեղ դուք տեսնում եք, նրանք շատ են, ուզում եմ ասել, որ եւ այն համագործակցությունը, որ կարողանում ենք իրականացնել տարբեր երկրների հետ, նույնպես շահեկանորեն նկարագրում է հայկական ակնաբուժության նախագծին, օրինակ դա հայ-ֆրանսիական ակնաբուժության դպրոցն է, Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի հետ միացյալ ստեղծված հարթակն է, World Diabetes Foundation-ի հետ պատրաստված եռալեզու պլատֆորման է, որը հնարավորություն է տալիս ակնաբուժներին եւ ընտանեկան բժիշկներին անցնել ակնաբուժական դասընթաց։ Մեկ այլ ծրագիր, որը նույնպես իրականացվում է Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի հետ, դա Health Informatics-ն է եւ ես տեսա այստեղ նաեւ Արմինե Լոլեջյանի, որը կներկայացնի ձեզ այդ ծրագիրը։ Հետաքրքիր է, որ սկզբում բացառապես ակնաբուժության ոլորտում աշխատանքներ իրականացնելուց հետո ոլորտը ընդլայնվել է, քանի որ դրանից հետո մենք անցանք նեոնատոլոգիային, հետո դիաբետին եւ այս բոլոր դասընթացները, բոլոր ծրագրերը արտացոլումն են իրենց տեսնում դասընթացների տեսքով։ Ինչպես են որոշում, թե ինչ դասընթացներ կամ որ ոլորտներով ավելի շատ անդրադառնալ, դրա հիմքում է հայկական ակնաբուժության նախագծի 20-ամյա շատ ակտիվ ներկայությունը, մասնավորապես նաև մարզերում, աշխատանքները, որոնք անում ենք մեր ծրագրերի միջոցով, հանդիպումները որոշում կայացնողների հետ եւ ծրագրերը, որոնք իրականացնում ենք։ Եթե օրինակ որևէ ծրագիր է սկսում անկասկած դրա մեկ մասը նվիրվում է մասնագիտական վերապատրաստմանը, կարող եմ ուղղակի մեկ օրինակ բերել վերջերս մենք իրականացնում ենք USAID-ի հետ մանկական դպրոցական սկրինինգ եւ դրա հետ կապված ավելի քան 130 դպրոցական բուժքույրներ վերապատրաստվեցին։ Նույն բանը եւ դիաբետն է, ու ակնաբուժները իհարկե այն դաշտն է, որ մենք միշտ իրականացրել ենք աշխատանքներ, ինչ հարցեր են առաջացել կամ ինչ ենք մենք նկատել մեր տրեյնինգների կամ բժշկական կրթություն իրականացնելու ժամանակ։ Բնականաբար շատ մեծ առաջընթաց կա այս տարիների ընթացքում մասնագիտական կրթության հարցում, բայց եւ միևնույն ժամանակ դեռևս որոշակի հարցեր կան, որ միգուցե այս հանդիպումը նույնպես կօգնի անդրադառնալ, դա համակարգված մոտեցման միգուցե պակասն է, ռեսուրսների անբավարարությունը կամ պակասը դա վերաբերում է եւ թե բժիշկներին, եւ թե սարքավորմանը, եւ թե գիտելիքներին, երբեմն կա նաեւ մոտիվացիայի պակաս այդ գիտելիքը ստանալ եւ օգտագործել։ Կա նաեւ որոշակի նկատելի ավելի ճիշտ որոշակի մոտիվացիայի պակաս ղեկավարների կողմից թույլ տալ իրենց հիմնարկներում աշխատող բժիշկներին մասնակցել այդ տրեյնինգների կամ դասընթացների։ Երբեմն կա նաև դուպլիկացիա, որը ցավոք սրտի նկատվում է։ Ինչպես ենք մենք փորձում հասկանալ այն վերապատրաստումը կամ դասընթացները, որ մենք անում ենք, օգտակար են թե ոչ, ինչպես եւ բոլորը փորձում ենք անել pre եւ post տեստեր, self assessment տեստեր, նաև ինտերվյուներ։ Ես կարծում եմ, որ այն լայնածավալ աշխատանքը, որ հայկական ակնաբուժության նախագիծը իրականացնում է բժշկական ծրագրերի հարցում, բերում են եւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ արդյունքներ, եւ որպես կարճաժամկետ արդյունք կարող են նշել, որ կա որոշակի գիտելիքի աճ, ինչպես նաեւ բժիշկների տարբեր մակարդակների շրջանում ավելի լավ հարաբերությունների ստեղծում, իսկ երկարաժամկետ արդյունքներն տեսնում, որ իրենք ավելի լավ են տիրապետում իրենց
մասնագիտությանը եւ ավելի լավ որակի ծառայություններին մատուցում։ Նաև այս աշխատանքների միջոցով որոշակի չափով հնարավորություն է ստեղծվել կրճատել այն բացը, որ կա քաղաքի եւ մարզերի բժիշկների շրջանում։ Կարծում եմ, որ այսքանը սա այն մարդիկ են, ում հետ մենք աշխատում ենք, ինչպես տեսնում եք, իրենք բավական շատ են, եւ կուզեի ասել, որ նաեւ մասնագիտական վերապատրաստման ծրագրերը շարունակական են լինելու եւ մենք աշխատելու ենք այն ոլորտներում, որտեղ աշխատել ենք եւ նորից եւ ավելի եւ այլ ոլորտներ նույնպես ներգրավելու ենք։ Շնորհակալություն, շատ մերսի Նիարազարյան։ Մյուս դասախոսն է Գյումրիի օրթոպեդիկ դպրոցի դասախոսը պարոն Նորայր Զաքարյանը։ Հարցերը կթողնենք վերջում, ես ինքս մի քանի հարցեր ունեմ, բայց խնդրեմ դուք ձեր հարցերը ուղարկեք չաթում եւ ես կգրեմ։ Ռաֆիջան, ես եմ շեյր անելու Նորիկի պրեզենտացիան, որտեղ ինքը հնարավորություն ունի շեյր անի, ես թույլ տվեք շեյր անեմ Նորիկի պրեզենտացիան։ Այո, կարող ես անել, դու պանելիստ ես, կարող ես։ Բարև ձեզ։ Բարև։ Ողջունում բոլորին, լսվում է ձայնս։ Այո, Նորայր, լսվում։ Ուրեմն փորձեմ կարճ պատմել մեր պրոյեկտի մասին, որը կոչվում է Գյումրի Orthopedic School։ Իդեան այդ պրոյեկտի առաջացել է, երբ որ մենք երկար տարիներ այցելել ենք Միացյալ Նահանգներ ICGR կոչվող կուրսերին, այդ կուրսերը իրանցից ներկայացնում են ոչ թե այսպես ասած ինչ-որ կոնֆերանսի տրամաբանությամբ հավաքներ են, այլ ավշուտ դպրոցի տրամաբանությամբ, այսինքն դասագիրքը վերցնում են, բաժանում են մասերի եւ սկզբից մինչեւ վերջ ինչ-որ թեմա բացում են։ Բազա որ մեր կուրսերը նախատեսված են հետ բուհական բժիշկների համար, ովքեր արդեն ունեն մասնագիտություն, կոնկրետ վնասվածքաբանների համար են, եւ մյուս նպատակը եղել է նա, որ մենք մտածել ենք, որ այդ դասընթացները անցկացնենք ոչ թե Երևանում, այլ Գյումրիում, որպեսզի այսպես ասած քաղաքի համար հետաքրքիր ինչ-որ պրոյեկտ լինի, քանի որ ICGR-ներից շատերը անցկացվում են օրինակ Ռոչեսթերում, մեր ամերիկացի գոլեգաները գիտեն, Մինեսոտայում է, որը շատ ցուրտ ու անձրևոտ տեղ է, բայց շնորհիվ այդ կուրսերին մարդիկ գալիս են Ռոչեսթեր, որպեսզի մասնակցեն այդ կուրսին։ Այսինքն կուրսի որակը պիտի լինի բարձր։ Ու չափանիշը մենք դրել ենք նա, որ արտասահմանից մարդիկ գան սովորելու, ոչ թե էժանության համար, այլ որակի համար։ Ուրեմն առաջին պրինցիպը, կոնցեպտը հետևողականությունն է, այսինքն դա ոչ թե մի քանի անգամ, չգիտեմ, մի քանի տարին մի անգամ դասընթացներ ենք անցկացնում, 3 տարվա մեջ, եթե չեմ սխալվում, 14 կուրսից ավել ենք անցկացրել, շատերը հնարավոր է չգիտեք, քանի որ մենք ոնց որ Հայաստանի ներսում չենք այդ ժամանակ գտնվում, մենք էլ ենք Սփյուռքի ներկայացուցիչ, այսինքն մենք դրսից գալիս ենք Հայաստան, այդ ամեն ինչը կազմակերպում ենք եւ մյուս կոնցեպտը նա է, որ թիմը faculty-ն պետք է լինի թիմային, այսինքն ոչ թե ով ինչ ուզում գալի պատմում, որ ուժեղ որ թեմայից ուժեղ է, այս սկզբից ընտրում ենք թեման, հետո ընտրում ենք 2-3 opinion leader, դրանց շուրջը կազմում ենք թիմը, նայում ենք որպեսզի չկրկնվենք այն հարցերում, որոնք չպետք է կրկնվեն եւ հակառակը կրկնեն այն իմաստներն ու այն մտքերը, որոնք պիտի կրկնվեն։ Ամենակարևորը, որը էլի ICGR-ից ենք վերցրել, դա պրակտիկ մասն է, այսինքն լեկցիաներ են գնում, հետո վիրաբուժական մասն է, որը արհեստական վերադարձնես Գևորգ ջան, միջև այդ թող լինի։ Այդ սլայդը, հա։ Այսինքն պրակտիկ դասընթացներ են, պարտադիր լեկցիաներից հետո մեզ մոտ եղել է դասընթաց, որի ժամանակ 24 պրակտիկ դասընթաց է եղել էքստերնալ ֆիքսատորներին նվիրած։ Ուրեմն մյուս ոնց որ բանը պրինցիպը դա տևողությունն է, շատ հազվադեպ են կուրսերը տևում 1 օր ու այդ հարցով շատ լավ է որ Գյումրիում ենք անում, քանի որ մարդիկ կտրվում են, այնպես չէ որ գործից հետո կարան գան կամ գործից ընթացքում կարան մի 2 ժամով գան, այսինքն մարդիկ գալիս են 2, 3, 4 օրով նու եղել է մի 2 կուրս իրար հետևից անցկացրել ենք, որ դա անվանել ենք այդեմ Գյումրի Orthopedic Summer Week, չեմ հիշում, անունը մոտավորապես այդպես էր, այսինքն մարդիկ գալիս են մի 4-5 օրով կտրվում են ամեն ինչից, զբաղվում են մենակ օրթոպեդիայով։
Բացի դրանից կարևոր բաններից մեկը, էլի գաղափարներից մեկը քույրական, վիրաբուժական քույրերին վերապատրաստելու եւ ավելի որակյալ ոնց որ ինֆորմացիա, կոնտենտ տալու նպատակներ, մյուս սլայդը Գեորգ ջան։ Մյուսը համարյա թե բոլոր Հայաստանից համարյա թե չէ, միջև է։ Տեսնում եք, ասենք ակտիվ համ պրակտիկ դասընթացների աղջիկների համար են անցկացնում, համ տեսականները եւ համարյա թե Հայաստանի բոլոր կլինիկաներից բուժքույրերի համար անվճար են անում միշտ կուրսերը, բժիշկների համար ինչ որ սիմվոլիկ վճար կա, քանի որ շատ ժամանակ, ասենք, այդ մեր կոպիտ ասած բավականին ծախսատար հաճույք է, էլի։ Մյուս սլայդը, հա, մենք հատուկ ոնց որ բոլոր կուրսերի էմբլեման ընտրել ենք ոչ թե ինչ որ վերջույթի կամ վիրահատության նկարը, այլ Գյումրիի տարբեր ոնց որ լոգոները, նկարները, որոնք ավելի ճանաչելի կդարձնեն Գյումրին, եւ եթե ասենք մի 3 տարի առաջ սկսեինք, ասենք, օրինակ Քյավառում եկեք, չգիտեմ, նյարդաբանության կուրսերի մարդիկ կասեին ինչ նյարդաբանություն, ինչի Քյավառում, հիմա մեր բնակավարում համարյա թե բոլորը գիտեն, եթե ասում ես Գյումրիում զանգում ես ինչ որ մի հայտնի վնասվածքաբանի, ասում ես ուզում ենք հրավիրենք ձեզ որպես սպիկեր Գյումրիում, ասում են վայ ինչ լավ է, ես սպասում եի որ ինձ էլ կհրավիրեն Գյումրի, այսինքն հնարավորություն ունեցել ենք, ես 3 տարվա մեջ ստեղծենք ոնց որ այդ կուրսերի ճանաչողականությունը տրադիցիան, որը շատ կարևոր է, այսինքն ավանդույթ կա, որ Գյումրիում կան օրթոպեդիկ կուրսեր։ Մյուս սլայդը Գեորգ ջան։ Սրանք օրինակ մեր կուրսերից մի քանիսն են, որոնք կուրսի վերջում բոլորով նկարվում ենք եւ սենց ոնց որ պատկերացրեք, էլի մոտորապես ինչքան մարդ է անցել այս 3 տարիների ընթացքում։ Մյուսը այսպես մեր բոլոր կուրսերի ստատիստիկան է, ստեղ գրված է, որ ընդհանուր քանակը 1000-ից ավել է participant-ների, բայց դե պարզ է, որ շատ մարդիկ պարտաճանաչ առաջինից մինչև վերջին կուրսը հաճախել են, որտեղ լավ էժան ու որակյալ հնարավորություն է, բայց ստեղ ամենակարևորը ես ուզում եմ նշեմ, որ 125 օքի non-resident բաներ ենք, մարդիկ ենք ունեցել։ Պիտի պատկերացնենք, որ ասենք մարդը, որը ուզում է գա Գյումրի սովորելու, պարզա դա ֆինանս պետք է ունենա, այսինքն դա շատ հազվադեպ է լինում resident կամ տենց երիտասարդ բժիշկ, ունեցել ենք բժիշկներ Տաջիկստանից, Կազախստանից, Ուկրաինայից, Բելարուսիայից, դե Ռուսաստանից կուրս ա եղել, օրինակ, որ 50%-ից ավելը դրսից էին գրանցված եւ իհարկե դա ֆակուլտիի ոնց որ կոպիտ ասած շնորհքն է միշտ ֆակուլտիի ինչքան ավելի ավտորիտետնի ավելի հայտնի մարդիկ են ֆակուլտիում այնքան ավելի հավանական է որ դրսից մարդիկ են գալի մեկ րոպե Մյուսը Գեորգ ջան, համագործակցում ենք Eternal Nation-ի ու համագործակցում ենք համ էլ մի մասն ենք արդեն Առողջապահության ազգային ինստիտուտի, մյուսը Գեորգ ջան փոխի ժամանակը քիչ է եւ հիմա ոնց որ վերջին մեր իդեան ուզում ենք որպեսզի մեր կուրսերը լինեն հավասար, ասենց ասեմ, կամ կարողանան համեմատվեն եվրոպական կամ ամերիկյան նմանատիպ կուրսերին, ուզում ենք կադավր լաբ կառուցենք Գյումրիում, մյուսը Շատվորյան Արմենի նախագիծն է, արդեն սկսել ենք դրամահավաքը, մոտակա ժամանակները տարածքը գնում ենք, որը Գյումրիի կենտրոնում է, ուզում ենք այնպիսի լաբ լինի, որը կոպիտ ասած ամոթ չլինի մեր եվրոպացի ամերիկացի ընկերներին հրավիրենք։ Մյուսը շնորհակալություն ուշադրության համար, ապրիլին ունենալու ենք մեծ կուրս, թաթին նվիրված, թաթի վիրաբուժության նվիրված, բոլորին հրավիրում ենք։ Շատ շնորհակալ եմ։ Շատ մեծ գործ է կատարվում այդ ոլորտում։ Մյուս դասախոսն է յուրոգայնիկոլոգիի մասին, ինչպես գիտեք, բժիշկ Սամվել Բադալյանին, շատերս արդեն ծանոթում եք։ Սամվել, դու կարող ես մեկ հատ փորձել քո միկրոֆոնը տեսնել։ Ես փորձը share եմ անում։ Տեսնում եմ, լուծում եմ։ Ես 7 րոպեի վրա մատկացրեմ քեզ 1 րոպե մնացած, լավ, մերսի։ Արև ձեզ, ես կգործեմ անգլերեն, որովհետև մենք ունենք մասնակիցներ, որոնք հայերեն չգիտեն։ I'm glad to present, thank you for inviting. I'm going to talk about urogynecology teaching project in Armenia, which was hybrid model, remote and in person. Why we started this model?
In 2018-2019, we did a study in Armenia, and two of our panelists, Hambartsum and Anna Itakian, they are today here. They were actually our co-authors who published study in European Journal of OBGYN. We tried to figure out what's going on in Armenia with pelvic floor disorders. We got about 600 participants for 12 MARS, 50 from each. And the results were actually showed that the pelvic floor disorders are common in Armenia, and many Armenian women, they cannot receive appropriate treatment. And the problem is the training and education. Pretty much you don't have specialty called female urology or urogynecology in Armenia. At that time, I sent an email to Minister of Health, Dr. Arsen Torosyan, and sent him the link of our publication, stating that the patient who underwent prior anti-incontinence surgeries, they had higher PFBK score, which means pelvic floor questionnaire, their quality of life was worse than people who never had any surgery, which means it's a problem. People who had a surgery, their quality of life is worse than people who never had surgery, which means poor quality of healthcare, it's worse than no healthcare at all. All right, it's kind of surprising findings we found, and this was the reason why we triggered to start some preliminary work. Dr. Vacheminasyan from Boston and me decided to start this fellowship program and recruit more urogynecologists to do teaching. I applied to the Fulbright Scholar Award, and from the State Department of US, I received a grant to teach urogynecology in Armenia for 21-22. And you created an organization called International Urogynecology Association for Armenia. 5 US doctors, 1 doctor from Lebanon, and 1 doctor from Russia were included in a group. From US, I was there with Dr. Vacheminasyan, Dr. Raya Plate from Michigan, Dr. Armen Kirakosyan from New York, and Paul Hanisyan from New Haven. From Russia, Dr. Gevorg Kasyan, urologist, and from Lebanon, Dr. Tony Bazi. All of them are trained board-certified urogynecologists and female urologists. The organization was created to decided to gonna use hybrid model of teaching, Zoom platform and combination in-person regular visits to Armenia in operating room to teach surgeries. The project started in September 2021 and will continue 3-4 more years. Choosing the sites, hospitals were very important for us. Interviewing potential candidates, then choosing 5 fellows. Teaching and communication was only in English, a lecture series every 2 weeks with Zoom platform, daily case discussion on WhatsApp platform. WhatsApp group was created, which every day we have communication with our fellows. Lectures, journal clubs in person, patient consultations in person, surgeries in 3 different hospitals with all 5 fellows. 5 fellows were following us every hospital we're going. Those are our 5 fellows. 4 of them gynecologists and 1 of them urologists in Armenia. Visit in Armenia. Fulbright Scholar Award give me opportunity to be in Armenia 3 times. Dr. Kasyan, Dr. Bazi, and Dr. Minasyan were also did their in-person visits, surgeries, and consultations. I was there 1.5, 2 months, 3 times. Dr. Kasyan was in Armenia multiple times in 1 week. Dr. Bazi was in Armenia twice in 1 week. Dr. Minasyan was in Armenia once or twice in this period of time. Those are the surgeries. In the beginning, our mentors were doing surgeries. You see Dr. Vacheminasyan operating, and after shortly, our fellows start operating the same exact way. Our fellows operating 3 different hospitals. Even one of our fellows visited Moscow to Dr. Kasyan to learn more urological issues. Besides teaching surgical techniques and knowledge in urogynecology, it was very important to introduce them to research. It was introduction to statistics, lectures were done, and assigned research topics to our mentors. Tried our fellows start presentation, evidence-based review of literature, case presentation, case list preparation, and remote discussion of every single case. Annual multiple choice questions, 60 questions, 60 minutes. Prologue questions review, 2 hours every week. And you start to keeping American Board of OBGYN requirements for graduation, specific number of cases for each surgery. Every fellow going to complete so many cases before they're going to graduate. The same time,
We are now analyzing our impact, which we're planning to present at 2024 International Urogyn Association meeting. Our fellows are seeing patients in 3 different hospitals operating together without us, urology and gynecologists together. They're keeping complicated cases for mentors to visit Armenia. One of the papers were accepted publication, International Urogynecology, Dr. Gorshadyan and Kaisyan's publication. Fellows will graduate after completing the number of required cases and having publication. Thank you. Thank you very much, շնորհակալություն Սամվելյան, շատ հետաքրքիր է, մեծ գործ է, շնորհավորում եմ, եւ հարցերը կթողնենք նորից վերջում, մյուս դասախոսներն են Արմինե Բաբիկյանը եւ Նիկ Թավուկչյանը, միասին կներկայացնեն Interdisciplinary Rehabilitation Fellowship. I think Armine, you're the first to go. I'll give you both the 7-minute warning for 1 more minute to go, okay? Thank you. Okay. Hi, everyone. I'm Armine Babikyan, and I'm joined here by Nick Tabukyan, and we are the co-founders of the Interdisciplinary Rehabilitation Fellowship for Armenia and Artsakh. For the past 2 years, our organizations, Therapists for Armenia and Armenian American Sports Medicine Coalition, have partnered with NIH Armenia, Polaris EduCorp, and Health Network of Armenia to create the first post-professional program targeting post-conflict and adult rehab in Armenian and English languages. And so this program is a 10-month hybrid educational program informed by the World Health Organization frameworks to promote rehab development and health system strengthening within Armenia and Artsakh. In October, we welcomed our first cohort of 30 fellows from various rehab backgrounds, including occupational therapy, physiotherapy, speech language pathology, physiatry, neurology, and other related healthcare professions across Armenia and Artsakh. This program has been accredited by the Ministry of Health, and we have both theoretical and practical continuing medical education credits, and we're really grateful for our sponsors, the Armenian American Medical Society, Glendale Memorial Hospital Medical Executive Committee, HNAR, Polaris, and Armenian American Sports Medicine Coalition for helping us realize this plan. As I mentioned, our fellowship is a post-professional program that provides the continuing medical education credits, and we focus really on capacity building, policy advocacy, educational reform, and workforce capacity, as these were major gaps that were identified from needs assessments performed by the World Health Organization and HNAR, both during and after the war. And I will pass it over now to Nick. And so from those assessments, the solution we curated is this 10-month interdisciplinary rehab fellowship within the Department of Neurology at the National Institute of Health in Armenia. So the IRF was developed to include both synchronous and asynchronous team and case-based learning modules, covering rehabilitation clinical content in the areas of wound care and burns, orthopedics, rehab in acute care, neurorehabilitation, pain science, mental health, independent living, and assistive technology. Throughout these clinical modules, we have several higher education themes and competencies intertwined to support the professional development of the fellows and help them gain better skills to deliver their new knowledge to Armenia and Artsakh's health system in effective ways. Across the 10 months, we have built in 3-week-long in-person training events to cover content in rehab and emergencies, transitions of care and post-conflict and adult rehabilitation, and to complete and implement capstone projects. During these in-person sessions, the fellows have participated in service learning, providing interdisciplinary care, and conducting site evaluations in the areas of rehabilitation service delivery and transitions of care to improve patient outcomes, strengthen the therapeutic alliance, and enhance the patient journey through the rehabilitation system. The capstone projects are all designed to contribute to the development of rehabilitation within the health system.
Actually, the fellows just selected their capstone topics, and we'll have several projects, some of them related to developing guidelines and processes for rehab and emergency medical teams according to the WHO minimal technical standards, strengthening the Physiotherapy Association and representation, developing a relationship with World Physio, improving rehab in the acute care setting in Artsakh, among other great projects. Our greatest challenges include internet access, actually, especially related to zooming in our Artsakh fellows during the blockade, but we're managing. Translation of content is always a challenge. It's very time consuming. Funding, and we do have a large class size. Slide. Our metrics of success, we broke it down to a micro, meso, and macro level. At the micro level, fellows take weekly quizzes and participate in weekly discussion boards with prompts from our faculty covering anything from evidence-based practice, case studies, and other prompts. At the meso level, fellows are responsible for a capstone final paper and also a presentation that we will have them do at a final continuing education day, where they'll also be asked to invite pertinent stakeholders according to their projects. And then at the macro level, we'll evaluate a reflective paper that the fellows will be asked to write about their journey across the fellowship, and also conduct a legacy assessment at 6 and 12 months post. Our short-term outcomes, improved interdisciplinary coordination and transitions of care, enhanced clinical skills related to post-conflict injuries, conditions, application of evidence-based practice, really getting them to be better consumers of literature. And our long-term outcomes are related to policy and health systems change, educational reform, and increased workforce capacity within the rehab sphere. Slide. We've had a number of institutions, organizations that have been really helpful to us and also have put their input into this project. We're in regular communication with the WHO country office in Armenia. Our Best Healthcare Center really stepped up and helped us with hosting our first in-person training event. And Republican Pediatric Rehab Center just hosted our March in-person event. Ortez, Erebuni Medical Center, ArtMed Medical Rehab Center, Charan Savan Rehab Center, the Lady Cox Rehab Center in Artsakh, Republican Medical Center in Artsakh, and also the Armenian State Institute of Physical Culture and Sport. Yeah, that's all we have. Thank you very much. Thank you very much. Right on time. Շատ merci. So next speaker, մյուս դասախոսն է Նուր Ալայանը, որ պիտի ներկայացնի առաջին բակալորյան իշխուրության մեջ. Do you have your presentation? Nur Unes? There we go. Խնդրում եմ, Yes, hello. Hello. So I'm very happy to share with you about the first Bachelor of Science and Nursing program in Armenia, and which was started by the American University of Armenia, Turpanjian College of Health Sciences. We started with our first cohort last fall in 2002, and this comes after very prolonged work by the Turpanjian College of Health Sciences that has pushed for this program for a long time and made very rigorous assessments about the status of nursing in Armenia. And based on the recommendations of this needs assessment, it was decided to start with an RN to BSN program because the goal is really to raise the level of the current nurses, to advance their preparation in order to be able to function at a professional level competently and independently. This is one of our historical pictures from the first cohort, I believe. And now just looking back at this week, I can see how much these nurses have changed just in 2 semesters.
So our program is officially accredited from the Republic of Armenia Ministry of Health and Ministry of Education. It's also accredited by the WASC Senior College and University Commission in the USA. Some of our courses have been approved for CME credits by the Ministry of Health as well. So this program is based on the needs assessment that was conducted by the Turpanjian College of Health Sciences. It is a mixed method study that showed the urgent need of reform of the nursing profession in Armenia. As we all know, nurses are vital professionals within the healthcare system. And the study showed that many of the nurses reported to feel inferior to other healthcare professionals, to physicians, because of the lack of education, and perhaps also because of the image of nursing in general within Armenia and also in other countries in the world. So this study was really a call for having a much better preparation for nurses, employing evidence-based practice and integrating informatics, technology, and strengthening the academic practice partnerships. So our curriculum is based on the American Association of Colleges of Nursing Essentials for Baccalaureate Education, which is centered around knowledge for nursing practice, evidence-based practice, person-centered care, also population health, scholarship and research in the nursing discipline, quality, safety, interprofessional partnerships and practice. We use different methods of teaching, including technologies such as virtual simulation. Simulation lab is a work in progress as well. However, our program is more focused on the knowledge component and also its integration within practice, because it's an RN to BSN. So the clinical component is not as prominent. We have faced different challenges within our program. The language barrier, English language, has been an issue, but it's really being overcome very courageously by the nurses. And as well, the current status of the healthcare system in Armenia and the way our nurses are not as integrated as we would like it to be within the healthcare system, within decision making, within the healthcare system, and patient care. Our program undergoes rigorous program reviews. There's a rigorous AUA process within this area that also calls for evaluations, not only from within AUA, but also from external experts in the field. Our program learning outcomes are centered around clinical judgment skills, scientific knowledge and inquiry skills. For example, these are some examples of the program learning outcomes: employing evidence-based and standardized practices to improve patient outcomes in practice settings, engaging in effective individual, interprofessional, and team communications to inform person-centered care decisions. So it is really based on communication, compassionate care, the integration of ethics as well within nursing practice, evidence-based practice, health policy, and social determinants of health. So we cooperate with different institutions, organizations within Armenia and also in the USA. We recently signed this memorandum of understanding with the UCLA School of Nursing,
Other universities such as the Johns Hopkins, University of Pennsylvania, also the board of nursing comes from different universities, and also the UCSF. Wigmore Clinic and the Hematology Center after Julian are also partners within Armenia. And we are working on the CCNE accreditation, which is the national accreditation body in the USA for nursing programs, and it ensures the quality integrity of nursing programs in general. Thank you very much. Thank you very much, Nur. Շնորհակալություն, որ ներկայացումներից, որովհետև ճիշտ ժամի վրա էին։ Հիմա հարցուպատասխանի ժամանակային ստացել եմ մի քանի հարցեր եւ ես հարցեր ունեմ մեր ներկայացուցիչներից, Իհարկե մեկ հատ լավ լուր տամ, որ ներկայումս Միացյալ Նահանգների հայ բժիշկների միության Բոստոնի կողմից HBO պրոյեկտը հենց ներկայումս այսօր կատարվում է Երևանում եւ ներկայացուցիչը այդ կազմակերպության բժիշկ Վաչե Մինասյանը ձայն է ուզեցել 1 րոպե, 2 րոպեում, որ ներկայացնի ինչ է կատարվում, իհարկե ուշ են մասնակցել, բայց ոչինչ։ Մենք իրենց խնդրենք, որ ներկայացնեն 2 րոպեով, հետո հարցերը շարունակենք։ Վաչե, եթե դու կարող ես share անես քո սլայդը, բայց խնդրում եմ 2 րոպեից ավել չլինի, որովհետև հերթ լինի մեր հարցուպատասխանին։ Ուրեմն մինչև Վաչեն է պատրաստվում, ես կուզեի մեկ անգամ նորից վերադառնալ այդ խնդրին, ինչու ենք անում սա, այս մեր նախահամագումարը։ Մենք կուզենք ճարել այդ ինչը որ մեզ միասին կապ է տալիս, ինչը որ մենք պիտի իրար հետ կատարենք։ Ամեն մեկս ջոկ շատ լավ գործեր ենք անում։ Ինչ ենք կարող ճարել, որ միասին այդ ճակատամարտում հուսուսի տված առաջ երթանք միասին անենք։ Ես օրինակներ կարող եմ տալ վերջում, բայց մտածեք, տեսեք ինչ պրոժեկտներ կա, որ կարող ենք միասին անել։ Ուրեմն Վաչե դու կաս, կարող ես unmute անել։ Այո։ Շատ շնորհակալ եմ, Ռաֆի։ I'm going to briefly go over our AMA-sponsored HBO program in Armenia and as well as Artsakh. Thank you for the opportunity to go over this in this very important pre-conference meeting. Our overarching vision was to create a platform of bringing modern HBO technology to Armenia and Artsakh, because what is available currently is 50-plus-year-old technology dating back from the Soviet era. Our goal is to develop a new generation of physicians across disciplines and to be able to provide comprehensive treatment and broader understanding of the application of HBO treatments upon physicians. So right after the Artsakh war, we were able to acquire 2 refurbished HBO machines from the United States and ship them to Republican Hospital and Stepanakert as well as Mikhaelian. We funded all the program from the big early purchase days to shipping infrastructure. And currently we have finally started the training and support of the project. So it started actually yesterday, and then it's going to be ongoing the coming week. What is HBO treatment? It gives 100% oxygen in a contained chamber. And the goal is to treat the different difficult to treat conditions which are listed in this slide here. And importantly for our soldiers, those who have undergone burns and wound healing, diabetic ulcers, and in wintertime, it's very important to assist with carbon monoxide poisoning treatment and others listed in this slide. So these are the 2 American experts who are there now. If you come across them in the streets of Yerevan, please say hi to them. They're standing in front of the HBO machine at the Mikhaelian Institution. And these are slides from today, actually. This happened earlier this morning
where Dr. Tom Serena was giving a postgraduate course to over 60, mostly vascular, plastic, and other surgeons and physicians who deal with wounds and diabetic ulcers and other things that HBO is meant to treat. So I'd like to thank you for the brief 2-minute presentations and happy to answer questions. Thank you very much, Վաչիջան։ So, երթանք մեր հարց պատասխանի ժամն է հասել։ Ես մի քանի հարց ունեմ, բայց ստանում եմ նույնպես ուրիշ հարցեր։ Մեկ հարց կա, ես կուզեի, որ եթե կարող եք Բժիշկ Պաբլոյան պատասխանի, ինչ ծրագրեր կան դեղաբուժերի համար, այսինքն ֆարմասիստների համար, արդյոք մի բան կա, որևէ ձևով կարող են օգտակար լինել, թե չէ։ Ճիշտ ասած, հարցը մի քիչ ինձ համար դժվար է պատասխանել, որովհետև դուք ուզում եք ճշտեք արդյոք նմանատիպ ծրագրեր կան, ինչպես Այո, դա հարց։ ասացին, որովհետև բոլոր ուղղությունները ուղղակի աշխատում են։ Ես կարող եմ պատահի շատ տեղյակ չլինեմ դրա մասին, բայց այն ինչ որ մենք հիմա լսում ենք, այս ծրագրերի մասին մենք բոլորս տեղյակ ենք։ Ֆարմացիստների վերաբերյալ ոնց որ թե շատ առանձնապես լուրջ չունեմ։ Ռաֆի ջան, ես պատասխանեմ այդ հարցին, որովհետև համբարձումի հետ երկար ժամանակ աշխատեցինք մի հատ ծրագրի վրա, որը NIH-ում ենք ուզում անցկացնենք, Clinical Trials for Medical Doctors and Pharmacists, ծրագիրը պատրաստ է, կուրիկուլումը կա, կորոշենք երբ ենք անում, կան տեխնիկական խնդիրներ, որի պատճառով չարեցինք, բայց ծրագիրը կա եւ NIH-ը մեծ հաճույքով մեզ ընդառաջ գնաց, որ այդ ծրագիրը անի որպես postgraduate CME ծրագիր։ Կտեսնենք երբ ենք։ Ուրեմն ուր հարցերը ում ուղեն ձեզ։ NIH-ին, NIH իրանց կպատասխանի։ Շատ շնորհակալ։ Մյուս հարց կա, բանի ես Եղիազարյանից հարց ունեմ, նման տիպի ծրագրեր որ երկրներում կան եւ ինչեր կարող են անցի սովորել, արդյոք կա որևէ ձևով լիցենզիա տալ նրանք, որ Հայաստանում աշխատում են եւ հետո իրանք շարունակաբար աշխատեն։ Շնորհակալություն, ճիշտ այս հարցը չհասկացա, Ռաֆի, կարող եք կրկնել այսպես լիցենզիա տալիս եք, նրանց որ դասավանդում եք, որևէ ձևով լայսենսինգ ունեն։ Նրանք ստանում են ազգային ինստիտուտի կողմից կրեդիտներ, իսկ դասավանդում են իրենք բժշկական պետական համալսարանի դասախոսներ են, այսինքն իրավունք ունեն դասավանդելու։ Բայց նրանք որ դասավանդվում են, լսողներ, աշակերտներ։ Այո, նրանք բոլորը ստանում են կրեդիտներ եւ բացառապես բոլոր ծրագրերը, որոնք Հայաստանում մենք իրականացնում ենք, իրենք ստանում են այդ առողջապահության նախարարության եւ ազգային ինստիտուտի կողմից հաստատված կրեդիտները, իսկ մեր արտասահմանյան երկարաժամկետ եւ կարճաժամկետ ծրագրերի դեպքում նույնպես մեր բժիշկները ստանում են արդեն սերտիֆիկատներ այն համալսարաններից, որտեղ որ իրենք անցկացնում են իրենց training-ը։ Շնորհակալություն, Պամբալեն, հարց ունեք, ձեռքեր բարձրացրեք։ Չէ, ես ուղղակի, քանի որ ինքս նման հարց էի տվել, ուզում եմ եւ հարցս կրկնեմ, չնայած պատասխանը ստացա դոկտոր Զաքարյանից, բայց մի փոքր է պարզաբանում տամ։ Ուրեմն հիմնականում այս բոլոր ծրագրերը, ես հարցը տվել էի դոկտոր Զաքարյանին ինչու, որովհետեւ քանի որ կոչվում էր School of Orthopedics, ուզում եմ իմանալ ինքը իսկապես ինստիտուցիոնալ կազմակերպություն է կրթական, թե տալիս է շարունակական մասնագիտական զարգացում, ես ստացա պատասխանը, որ տալիս է շարունակական մասնագիտական զարգացում, որի համար կրեդիտներ են ստանում մասնակիցները, բայց միևնույն ժամանակ, որպեսզի ինչ-որ մի կազմակերպություն, ձեր բարձրացած հարցին են պատասխանում դոկտոր Ավետիսյան, որ ինքը ունենա լիցենզիա եւ նրանք, ովքեր կմասնակցեն իրենք կրթական ծրագրին, դա կլինի 1 տարի կամ 2 տարի, նրանք պետք է համապատասխան ծրագրերը մշակեն, ունենան համապատասխան, ոնց ասած, մասնագետներ, դասախոսներ, մոդուլներ, կուրիկուլումներ, ամեն ինչ ոնց որ անհրաժեշտ է եւ դիմեն կրթության նախարարությանը ստանան կրթության լիցենզիա։ Այդ առումով իհարկե հետագայում իրենց մոտ արդեն ուսում ստացած բժիշկը կամ ասենք բուժքույրը
նա կարող է ստանա համապատասխան այդպես դիպլոմ, որ համապատասխան մասնագիտացում է անցել, որի վրա մենք հիմա օրինակ աշխատում ենք քույրական եւ թերապիստների ակադեմիայի ստեղծման առումով, վերջի անգամ Նիկի հետ էլ մենք այս հարցով խոսեցինք, այնպես որ մի քանի երկիր առաջատար մասնագետները միավորվում են ստեղծելու նման մի կառույց օրինակ։ Շնորհակալություն։ Ես առիթ եմ տեսնում այստեղ, որ կապ ստեղծել համեցեք։ Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտն ասած ինքը չի անունը school է, բայց ինքը չի նախատեսում, որ պետք է մարդիկ, չգիտեմ, ոնց որ ընդունվեն սկզբից մինչև վերջ ինչ որ տեղ կենան, էլի, դա դասընթացների ոնց որ հետևողական տարբեր թեմաների նվիրված դասընթացների համակցություն է, էլի։ Ընդհանրապես մեր գերնպատակը այն է եղել, որ ոչ մի կրեդիտ էլ որ չենք տվել, երբեք խնդիր չենք ունեցել պարտիսիպանտների, ինչի որովհետև ինչ որտեղ որ կրեդիտավորում ես դասընթացը, դա լավ է այն առումով, որ մարդիկ կան, որ կարիքն ունեն կրեդիտ ստանալու եւ դա ճիշտ է, բայց մենք հակառակը երբեք այնպես կրեդիտների վրա ուշադրություն չենք դարձրել, որպեսզի գան այն մարդիկ, ովքեր ուզում են կոնկրետ ինչ-որ ինֆորմացիա ստանան, օրինակ մեր արտասահմանցի պարտիսիպանտների համար ընդհանրապես ոչ մի կրեդիտավորման առումով իմաստ չունի մեր դասընթացը, չէ՞, մեր կուրսերը, բայց իրանք հետաքրքիր են որակական առումով, էլի, որպեսզի գան ինչ-որ բան սովորեն։ Մերսի, նորայգես քաջարեն այդ մասին էլ հետաքրքրեք, որտեղ ուրիշ երկրներից գալիս են եւ կարող են մինչեւ անգամ Եվրոպայի մեդներ ստանալ եւ դրանց մեկ հատ հարց կա, նորայ դասընթացները հայերեն թե անգլերեն է, ինչ լեզվով է։ Ճիշտ ասած դասընթացները ռուսերեն էին անցկացնում հիմնականում, քանի որ կոպիտ ասած հիմնական ամենահեշտ տրամաբանությունը, որպեսզի հետ սովետական տարածքից մարդիկ գան եւ ընդունակ լինեն լսելու ռուսերենն էր, բայց հիմա օրինակ այդ food and uncle կուրսը որ պետք է լինի, կոնֆերանսը ինքը անգլերեն է լինելու, թարգմանություն կլինի, բայց անգլերեն է լինելու։ Ճիշտը երևի անգլերենն է, որովհետեւ վերջնական հանգրվանը անգլերենն է, քանի որ անգլերենը ավելի տարածված է ու ավելի ընդունելի է բոլորի համար, էլի։ Այո, եւ ավելի մեծ շատ մասնագետներ կարող են միասին նորից եւ մասնակցել։ Ավելի ուժեղ ֆակուլտի է կարելի հավաքել։ Շնորհակալ եմ։ Մեկ հատ հարց կա բժշկական ինստիտուտի ուսանողի կողմից, որ բժշկական ուսանողները ոնց են կարող այս ծրագրերում օգտակար լինել։ Ես կարող եմ շատ հեշտ ասել, Սամվել ջան, կարող եք մեզ դիմել, կարող եք դիմել որևէ այս ծրագրում որևէ մեկին, ես կարծում եմ բոլորը բաց գրկով կընդունեն եւ կաշխատեն, որ նման մասնագիտական, ինչպես ասած, ձեր հետաքրքրությունները գրավել եւ ավելի շատ ուսանողներ բերել։ Որևէ մեկին կուզեք կարող եք դիմել այստեղ, մենակ չաթումը գրեք։ Մյուս հարց կա, երկու կապի խնդիր կա այստեղ։ Մեկը ես լսեցի, Նիկը ասեց, որ շատ տեղեր ինտերնետի խնդիր կա դասավանդության համար։ Գուցե եւ ուրիշները կան այստեղ, օրինակ Վիվան, կարող են այդ դժվարությունը հարթել իրենց համար։ Ամենից լավ մեկնոլորտը իրար դժվարությունները հասկանալու եւ իրար օգնելու։ Մյուսը հենց նորից կուզեի վերադառնալ քո եւ ձեր ծրագրին եւ ուժգուրերին։ Ես լսեցի, որ բավականին շատ, ինչպես ասած, դասընթացներ կան ուժեր օրթոպեդի մասնագիտական գուրերին դասավանդելու, ինչպես է որ դուք AUA-ի այդ բակալորիայի նրսինգի հետ միասին աշխատեք եւ կան դասընթացներ դնեն, որ ավելի շատ նրանք որ հետաքրքրված են դրանով դեպի դա ավելի սուր մասնագիտական։ Next question, Nu, I have from you. What do you do with the graduates? Where do they go? How can they come back and be helpful in the same program? How can they be involved in other specialties, like, for example, the orthopedic specialties? So, if I understand your question correctly, so once they graduate, what's the prospects for them within the healthcare system in Armenia?
as well as coming back, giving back to the education, being involved, encouraging others which may not have access to the BA program. Yes, certainly. Yeah, I think this is one of the major outcomes of our program. It would be that many of these nurses who would graduate from the BSN program would act as instructors in the medical colleges, because currently they are being taught in a by physicians with different models of teaching that are, different from nursing, from a different perspective. So I think our graduates would be the future instructors for colleges, but also they will be change makers within the healthcare system, whereby they would be able, to start establishing an independent profession for nursing. And I'm sure many of you have seen how nurses function outside, within the US healthcare system or other healthcare systems in the world, and they have independent practices. They are, major partners within the healthcare system. So I think this is the beginning of this change towards this. Thank you very much, Noor, for the answer. Very limited time left for the first session, but I have a couple of more questions if there is no other questions. One is towards Armine Yevnik. How do you get to attract more people in Armenia to pursue these specialties? And how can you involve the other organizations within Europe to even go towards the Armenians which live in Europe and are interested in these programs? So I think, if I may, the point of our program is not for us to be able to come up with the answers to these questions. We really want to facilitate our fellows to be able to answer these questions and be resourceful. And so when we come to thinking about our capstone projects, getting the fellows to start to integrate with the international organizations, the international bodies like World Physio. Armenia has really great contacts with the World Federation of Occupational Therapy and so many others. That's the whole point, is how do we help the fellows help themselves to become as resourceful as possible, make their connections in the States, in Canada, in Europe, in Russia, wherever they need to get the solutions that they need. So that's in their curriculum, to be able to connect and encourage other ones to participate. Absolutely. Yeah, it's a big portion of our curriculum is that leadership and advocacy. And Excellent. So a portion of that is related to development of professional associations, engaging with community stakeholders and international bodies. So again, we're really just trying to provide the tools to the change makers within Armenia already to drive the field forward in rehab. Excellent. There is one question: how to be participating in the ophthalmology training courses in France and LA, and I think you can write that question to Nune. Nune, if you see that question, Nune Jan, naye question and answer image. Mad hartska Q&A image. Lilia Arzumanyanն է հարցնել։ Եթե կարողանաս դա պատասխանել, շատ շնորհակալ կլինեմ։ Ինչպես են կարող իրանք միանալ։ Մեզ ես կոչեմ մեր email-ը թող միանան մեզ։ Եթե կարող ես share անել քո email-ը, շատ լավ։ Իհարկե, հենց հիմա chat-ի մեջ գրեմ։ Շատ մեծ։ Last question, վերջի հարցը մեր բանի break-ից առաջ, Samvel. Are there any, same question that went to Noray. Are there any similar programs internationally? Is there a way for you to be giving a license, kind of a diploma or something, to participants in your program? Our fellows, our first goal was to train them. To give them license, it's more complicated because we may go through the International Uruguayan Association if it's going to be accredited program, which is going to take a lot of background work, which I hope we'll be able to do it.
because one of our fellows, Dr. Tony Bazzi, is very involved with IUGA, which means this is one possibility. But I think for future right now, as soon as you'll see getting closer to end of our fellowship, we're going to figure out how we can give them some type of certificate or license, which can show them they went proper training in Uruguay. I think that would be very valuable in order to attract people for the future of this program as well. Rafijan, I have one comment about this. So I know that we have with us Vache Hambartsumyan, orthopedic surgeon. He went through this training how to make accreditation for residencies program to be a US accredited residency program, and he's helping Norer Zakarian to do in orthopedics. So if NIH residency program will be able to do this accreditation, they will having ACGME accredited program, and many people will come. So this is one of the goals of the NIH, and Gohar will talk about this. Each department, if they will work closely, they will be able to have this accreditation and have an ACGME accredited department. So this is not only licensing for a fellowship, but the residency accreditation is the most important part now. Շատ շնորհակալ եմ Գևորգ, այս հարցը պատասխանը այնքան հետաքրքիր է, մարդ ուզի որ ավելի շարունակի, բայց ավելի լավ է կտրենք մի 10 րոպե ընդմիջում տանք, 10 րոպեից խնդրում եմ միացեք, որ շարունակենք, մենք ուրիշ 5 հատ դասախոսել ունենք, շատ նորից հետաքրքիր ներկայացություններով։ Կտեսնենք ձեզ 10 րոպեից։ Նույն ժամանակ վիդեոներ ա գնալու, մի անջատվեք, նայեք ինչ հետաքրքիր բաներ ա լինում բժշկական գրադարանում եւ ֆարում։ Ստերգյուղում ժողովարին ասին ով ուզում է սենց բաներ անի, ես էլ գնացի մասնակցեցի ու հետո դասընթացներ արինք, շահեց այդ ծրագիրը ու դա սկսվեց։ Բավականին երկար ժամանակ ընտրություն է եղել աշխատանքային process-ի մեջ ու դրա համար ես վերապատրաստման կարիքս ունեի։ Շատ գոհ եմ եւ ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկներից, ովքեր իմ վերապատրաստումով զբաղվում էին եւ հոգի մասնագետներից։ Օգտվում եմ բարեգործական ճաշարանից եւ հաճախել են իմ պապիկ տատիկը շատ վաղուց 90-ական թվերից լսել եմ որ հոսու բազմաթիվ ուսանողների աջակցում մի քանի օր հետո զանգը ստացա ասացին որ շնորհավորում եմ կանցել է քոֆի մարտիկյան կրթավճարը 8 տարեկան երեխա էս տղես ասма հայը պարտվող չի մենք չենք պարտվել մենք մեկը հաղթել ենք դա ես երևում ունեմ հաղթել եմ պարտվել պետք է առաջ գնանք
Հարի վերադարձ, ուրեմն կարող ենք նույնից միանալ։ Ձայնս լսվում է, թե չէ, խնդրում եմ մեկ նոթի ասի։ Արձագանքի։ Okay, good. Thanks, Nick. So, new Sachose, main directions of NIH in Armenia, activity in healthcare workforce development in Armenia. Դա կներկայացնի Գոհար Երեմյանը։ Պատրաստ եք Երեմյան։ Այո։ Շատ շնորհակալ եմ։ Կարող եք շերանել։ Ես հիմա այո փորձեմ շերանել։ Նորից ես 7 րոպեի վրա հիշեցնեմ ձեզ, որ 1 րոպե ավել չի մնացել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ձայնս լսվում է պրեզենտացիան։ Այո, եւ տեսնում եմ։ Շնորհակալություն. Good evening, dear colleagues. And first of all, I would like to thank the organizers of this virtual event for bringing us here together and for highlighting the field of medical education, as this is the field that has its direct impact on the formation of qualified health professionals. And this was the main ideology that formed continued professional development system and was the cornerstone for the formation and foundation of the National Institute of Health 60 years ago. And in 1963 was founded the Institute for Advanced Training of Doctors in Armenia. And nowadays that institution is called National Institute of Health of Armenia. Let me just very briefly introduce you the main activities and the main units of the NIH. Here you can see what we are doing, the main activities. You can see that the NIH is involved in education, accreditation of health professionals, scientific activities, health, collection of data and analytics of health statistics, development of different guidelines, elaboration of different legal acts, as well as the National Medical Library is in National Institute of Health, is the part of National Institute of Health. The education capacity of the NIH, here you can see our main postgraduate medical education activities such as residency, fellowship, internship, and accredited continuing medical education courses and programs. And I would like to thank our colleagues from different parts of the world for their active participation and great contribution in education activities of our institution. The best friends of our faculties as Michael Scone from Canada, René Friedman from France, Vigen Papigyan, Sharon Chekijan from US, Musatova, Arutsuna from Russia, and special thanks to Derek DeLeon, who make opportunity to be the part of Nuance Global Health Program. Here you can see also education capacity of the NIH. We have in our structure 27 chairs, which conducting about 45 residency programs in these different specialties: surgical, therapeutical, pediatrics, mental health, public health, etc. 6 fellowship programs, over 120 accredited CME programs, and as you can see, over 150 teaching staff involved in these programs. As you may know, the NIH is working under the umbrella of MOH and is involved in implementation of various activities of the action plans of the MOH. And here you can see just reforms related to health workforce education and development, as our today's meeting is about education of health specialists. The first one is the revision and restructurization of the
postgraduate education process, which is known as residency reform or pilot project. As you know, in Armenia, we have a postgraduate medical education system, which is called Klinikakan Ordinatura, and which mainly repeats Soviet Union model in its content and implementation. And it was a little bit revised in early 90s. The NIH conducted a survey, most participants of which agreed with the point that Armenian postgraduate education system needs to be improved and adapted to today's realities and needs. MOH is actively working in this direction with local and international partners. And the second one is the review of the organization and standardization of CME system in Armenia. As you may know, the reform of accreditation was successfully conducted by the Ministry of Health and implemented by the National Institute of Health in 2022. Over 30,000 health workers passed through the professional accreditation as National Center of NIH. Number of issues and gaps were identified during the implementation of this process, based on which the NIH presented a set of recommendations aimed to improve the organizational, legal regulation and standards of the continuing professional development sector in Armenia. The third one is the implementation of the medical doctors licensing system in Armenia. The Ministry of Health is planning to introduce a system of individual licensing in Armenia, which will be the basis for medical workers to engage in their professional activities. Currently, medical workers do not pass through the licensing process in Armenia. Only medical facilities are given the license for health care and services. And centralized examinations organized at various stages of medical education in different countries. So it will be the good opportunity to have good and improved healthcare workers equipped to deliver quality health services. Our collaborations, the NIH is always open for cooperation, new ideas, and implementation of good initiatives aimed at the development of healthcare in the country. And NIH have quite successful cooperation with local partners and authorities, as well as international partners, such as WHO, UN Council, UNDP, World Bank, Asian Development Bank, Emory University, etc., etc. And of course, the members of our diaspora professionals who are active in the field of medical education and sciences for academic mobility projects, various education, scientific activities of our faculties. The reliability of my words, I hope, will be confirmed by one of our colleagues who Armine Lulejan, who will further present a very innovative initiative that is currently being implemented in our country, where our e-health unit involved as well. Thank you. Next speaker, Dr. Anna Isaakian, որ մասնագիտական զարգացման միջազգային կենտրոնի կողմից է ներկայացնում աշխատանքները։ Աննա ջան, unmute արա եւ տեսնեն կարող ես միանաս։ Շատ լավ, բարի երեկո բոլորին, այս պահին կիսվեմ իմ պրեզենտացիան եւ միասին կխոսենք մի կառույցի մասին, որը միավորում է բոլորին։ Այսօր խոսելու եմ ICPD-ի մասին, նույն ինքը մասնագիտական զարգացման միջազգային կենտրոնը եւ իմ անունը Աննա է։ Որն է մեր նպատակը։ Մեր նպատակն է, որպեսզի մենք բարելավենք առողջապահությունը Հայաստանում եւ Արցախում, որակյալ կրթական ծրագրերի միջոցով։
Եվ մենք ստեղծվել ենք 2020 թվականին, 2020 թվականին ստեղծվելով մենք համագործակցում ենք առողջապահության նախարարության, Արցախի եւ Հայաստանի, ինչպես նաեւ առողջապահության ազգային ինստիտուտի հետ։ Տրամադրում ենք տարբեր կոնֆերանսների ընթացքում հայկական, եվրոպական, ամերիկյան կրիտիկներ եւ բնականաբար մեր գործունեությունը անհնար կլիներ առանց կայուն հովանավորների միջոցով, դրանք են Հայօգնության ֆոնդը, դոկտոր Ռաֆի Հովհաննիսյանի ֆոնդի եւ Էդգար Հովսեփյան ֆոնդերի միջոցով, ինչպես նաեւ ամերիկյան հայկական բժշկական ասոցիացիան Բոստոնի։ Եվ դրա արդյունքում մենք կարողացել ենք իրականացնել 15-ից ավելի կոնֆերանսներ միջազգային եւ ընդգրկելով 6000-ից ավելի մասնակիցներ։ Մենք կազմակերպում ենք որակյալ բժշկական կրթական ծրագրեր, ինչպես նաև մենք աջակցում ենք բուժաշխատողների շարունակական զարգացման կրթությանը Հայաստանում, ինչպես նաև հանդիսանում ենք կամուրջ կազմակերպություն այն բոլոր բժշկական փորձագետների միջև, ովքեր ապրում են Հայաստանում եւ Արցախում, միավորվելով նրանց մեր Սփյուռքում ապրող մասնագետների հետ։ Եվ իհարկե մենք համագործակցում ենք կազմակերպությունների հետ, ովքեր տրամադրում են կրթություն Հայաստանում, ինչպես նաև տարբեր բուժկառույցների հետ։ Մեր գլխավոր նպատակը, որպեսզի հասկանալ որն է խնդիրը, որն է բացը եւ տրամադրել դրան համապատասխան կրթություն։ Այդպես եղավ 2020 թվականին COVID-19 պանդեմիայից հետո, որտեղ մենք ներկայացրեցինք մեր վիրտուալ կոնֆերանսը COVID-19-ի վերաբերյալ։ Այնուհետև պատերազմից հետո շատ կարևոր էր բուժաշխատողներին զինել կրթությամբ եւ մենք ունեցանք հետվնասվածքային ցավի կառավարում թեմայով սիմպոզիում, դրան հաջորդեց մեր համագործակցությունը թերապիստների Հայաստանի եւ հայկական, ամերիկյան սպորտային բժշկական կոալիցիայի հետ, Նիկը եւ Արմինեն նույնպես այստեղ են, եւ մենք ունեցանք հետպատերազմյան վերականգնողական բուժում թեմայով վիրտուալ կոնֆերանս, ինչպես նաեւ համագործակցեցինք նյարդաբանների Եվրոպական ակադեմիայի հետ եւ հայկական նյարդաբանական ասոցիացիայի հետ, որպեսզի ունենանք նյարդաբանության Եվրոպական ակադեմիայի վիրտուալ օր Հայաստանում։ Բայց մեզ համար նաև շատ կարևոր է հիշել այն մարդկանց, ովքեր մեծ ավանդ են ունեցել Հայաստանում շարունակական բժշկական զարգացման մեջ, եւ դրա համար մենք ունեցանք առաջին դոկտոր Ռաֆի Հովհաննիսյանի միջազգային ստամոքս ցեղական համակարգերի վիրտուալ կոնֆերանսը, դրան հաջորդեց երեխաների եւ դեռահասների հոգեկան առողջության եւ զարգացման խանգարումների վերաբերյալ սիմպոզիում նվիրված պրոֆեսոր Կոնստանտին Դանիելյանին, այնուհետև առաջին պրոֆեսոր Էդգար Հովսեփյանի անվան կլինիկական նյարդագիտության սիմպոզիումը եւ նաեւ Ալբերտ Վանյանի նվիրված մանկական վիրաբուժության թարմացումները։ Սրանք կոնֆերանսներ էին, որի արդյունքում հազարներից ավել մասնակիցներ կարողացան ստանալ նոր գիտելիքներ։ Եվ այս տարի եւս մենք շարունակում ենք լավագույն այբանդույթները եւ ներկայացնելու ենք մի քանի կոնֆերանսներ այս տարվա ընթացքում, դրանցից կլինի նաեւ կրթական լեկցիաներ, որոնք լինելու են մեր երիտասարդ մասնագետների կողմից ներկայացնելու արտի թեմաներ, որոնք որ մենք միասին փորձագետների հետ գտել ենք, որ կարիքը կա, ինչպես նաև հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին մենք կունենանք շատ զբաղված միջազգային կոնֆերանսների ամիս, ներկայացնելով երկրորդ պրոֆեսոր Էդգար Հովսեփյանի կլինիկական նյարդագիտության սիմպոզիումը, ինչպես նաև Նիկի եթավության մենք միավորվել ենք եւ կներկայացնենք ցեզ վիրտուալ սպորտային բժշկության կոնֆերանս եւ բնականաբար մանկական վիրաբուժության վերաբերյալ կոնֆերանսը նույնպես վերադառնում է այս տարի։ Հիմնականում մենք մեր հաջողությունը գնահատում ենք ինչպես ենք մենք մասնակիցներին ընդգրկել տվյալ ոլորտին, ինչպես նաև ինչքան շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտներ հնարավորություն ունենք տալու մասնակիցներին, իսկ ամենակարևորը գնահատում ենք ընդհանուր կոնֆերանսը, որը որ մեզ հնարավորություն է տալիս հետագայում ավելի բարավելավել եւ որակյալ դարձնել մեր կրթական ծրագրերը։ Մենք ցանկանում ենք ավելի շատ կրթական ծրագրեր կազմակերպել, մենք ցանկանում ենք շուտով նաև ստեղծել առցանց մոդուլների համակարգ, ինչպես նաև ընդգրկել մասնակիցներին բոլոր ոլորտներից, ովքեր հնարավորություն կունենան մասնակցել մեր կոնֆերանսներին։ Երկարաժամկետ մենք պլանավորում ենք, որպեսզի ընդլայնենք մեր համագործակցությունը տարբեր առողջապահական կառույցների հետ, ինչպես նաև ցանկանում ենք ներդնել տեխնոլոգիաներ, որի միջոցով մենք կարողանանք ավելի հասանելի դարձնել որակյալ բժշկական կրթությունը մեր բուժաշխատողների համար, ինչպես նաև ուժեղացնել կապը Սփյուռքի եւ Հայաստանի միջև։
Ինչպես է ICBT-ն աշխատում։ ICBT-ն գտնում է կապ, խնդիր, որն է մեր գիտելիքի պակասը, եւ դրա համար մեզ օգնում են առողջապահության նախարարությունները Արցախի եւ Հայաստանի, առողջապահության ազգային ինստիտուտը եւ բժշկական կառույցներ, ինչպես նաեւ փորձագետներ այդ ոլորտում։ Այնուհետև մենք գտնում ենք մասնագետ, որը լինում է մեր կոնֆերանսների նախագահից հետո միասին փորձում ենք գտնել դասախոսական անձնակազմ, ովքեր ունեն միջազգային որակավորում, ովքեր մեծ ներդրում ունեն տվյալ ոլորտում, ովքեր կարող են նոր գիտելիքը փոխանցել մասնակիցներին։ Եվ բնականաբար տվյալ գիտական ծրագրերը իրականացվում է ֆինանսավորման միջոցով եւ մենք գտնում ենք այլ հովանավորներ, ովքեր կարող են հովանավորել սպეციფიկ սեմինարներ, կոնֆերանսներ եւ մենք ունենք մեր կայուն հովանավորները, որի միջոցով իրականացվում է մեր կրթական ծրագրերը, դիմում ենք ՇՄԶ կրեդիտավորման, ընդգրկում ենք մասնակիցներին տվյալ ոլորտի, իրականացնում ենք կրկին գնահատումներ իրականացված աշխատանքի եւ կրկին վերադառնում ենք այն փուլին, որտեղ կրկին գնահատում ենք ինչպիսին է գիտելիքի պակասը։ Այս Սլայդով ես ուզում եմ ներկայացնել, որ ICBT-ն դա ուղղակի կառույց չի, ICBT-ն դա կամուրջ է, որը միավորում է Սփյուռքի եւ միջազգային փորձագետներին Հայաստանի եւ Արցախի բուժաշխատողների միջև։ Կառույց, որը ցանկանում է միավորել այլ կառույցների հետ, որպեսզի միասին իրականացնենք ավելի որակյալ բժշկական կրթություն։ Եվ ուզում եմ ձեր ուշադրությանը արժանացնել, որ սա նաեւ հրավեր է համագործակցություն, որպեսզի տարբեր փուլերում միասին աշխատենք, որպեսզի ավելի որակյալ կրթություն տրամադրենք։ Եթե դուք գտնում եք, որ կա որևէ գիտելիքի պակաս եւ կուզենայիք, որ ICBT-ն օգներ, որպեսզի իրականացնենք որևէ կոնֆերանս, մենք բաց ենք դրա համար։ Եթե գտնում եք, որ մեր գաղափարները դուք ցանկություն ունեք ֆինանսավորելու կրկին, կարող եք մեր հետ կապ հաստատել եւ կամ որևէ փուլում մասնակիցների ընդգրկման կամ ցանկացած հարցով, եթե գտնում եք, որ դուք կուզենայիք միավորվել ICBT-ի հետ, ապա մենք բաց ենք, որպեսզի ստեղծենք կամուրջ բոլոր առողջապահական կառույցների միջև, որպեսզի լավացնենք առողջապահության կրթությունը Հայաստանում։ Եվ այսքանով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, հիշեցնել, որ կարող եք մեր մասին ավելին իմանալ ICBT-ի վեբկայքում, ինչպես նաև կարող եք մեր նախկին կոնֆերանսներին ծանոթանալ մեր YouTube-ի ալիքում, իսկ ապակա կոնֆերանսների մասին կարող եք նորություններ կարդալ մեր Facebook-ի կամ ICBT-ի կայքում։ Այսքանը ձեր հարցերին մեծ սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն Աննա ջան, մեր մյուս դասախոսն է Տատյանա Հովհաննիսյան, Viva Fund Education Program-ի մասին, եթե կարող ես, շնորհակալ Աննա, Տատյանա կուզես դու share անես սլայդները, թե կուզես ես ձեզ համար սլայդները փոխեմ։ Հեսա ես կփորձեմ, հա, եթե ստացվի մի վարդյան։ Հա, եղավ։ Հա, շատ լավ։ Հայերեն եք ուզում անել, ռուսերեն։ Այո, ես առաջի անգամ եմ խոսալու հայերեն, շատ ներողություն եմ խնդրում իմ հայրենի համար, որտեվ ես Ռուսաստանից եմ եկել, բայց կփորձեմ մի քիչ լավ էսօր խոսամ, էլի հայերեն։ Շատ լավ, շատ ուրախ եմ ու շատ շնորհակալություն այսօր, որ կանչեցիք մեր ֆոնդը ու շատ շնորհակալություն, որ sense հնարավորություն կա պատմելու, ծանոթանալու բոլոր պրոգրամաների հետ։ Տատյանա ջան, եթե դնես հետի բանի վրա, որ մեծ ցույց տա, այդ ցածը, այդ էկրանը կա։ Չի հասնում իմ մոտ, շատ կներեք, մի վարքյան։ Հա, տեսա։ Հա, այդ է։ Ուրեմն մեր ֆոնդը ստեղծել է 16 թվականին, բայց 18 թվականից մենք սկսեցինք իրականացնել մեր ուսումնական ծրագիրը։ Այսօրվա օրով արդեն 80-ից ավել բժիշկ մենք սովորացրել ենք Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում, 1 հոգի գնացել է պրոթեզիստ գնացել է Գերմանիա օտոբոկ եւ մի բժիշկ գնացել է օնկոլոգ MRT գնացել է սովորելու Պորտուգալիա։ Ում ենք սովորացնում։ Առաջի հերթին դա սովորացնելը սխալ բառ եմ ասում, վերապատրաստում, բայց կներեք էլ եմ ասում, վերապատրաստումները մեր մոտ անցում են բոլոր բժիշկները, բոլոր մասնագիտությունների, առաջինը ում որ մենք վերցնում ենք, դա մեր ռեգիոնների բժիշկներն են։ Երկրորդը մենք անցկացնում ենք տարբեր ձևի կոնֆերանսներ, մենք անցկացնում ենք մարզերում մաստեր կլասներ, մենք բացառիկ վիրահատություններ ենք արդեն արել մեր բժիշկները Հայաստանում։
Այդ որ ես ասում եմ մենք 500-ից ավել բժիշկ ենք, մեծամասնությունը ապրում են Ռուսաստանում, նեսները կան, որ այս վերջի արդեն 1-2 տարվա ընթացքում եկել են, տեղափոխվել են Հայաստան։ Որտեղից է մեր ֆինանսավորումը, մենք Viva Cell-ի կապ չունենք, ես ուզեցա շեշտեմ, որտեղ կապերից խոսացիք, բայց տենց չի, մեր ֆինանսավորումը դա անհատական նվիրատվություններն են և կազմակերպությունների օգնությունն է։ Հիմա ինչ ենք մենք արել, այդ որ ես ասացի բոլոր մասնագետներին մենք սովորացնում ենք բոլոր մասնագիտությունները, կախված է դրանից ինչ Զապրոս հայերեն չգիտեմ, որ մասնագետներն են պետք կոնկրետ ռեգիոնում։ Հիմա այս սլայդի վրա մենք ցույց ենք տալիս, որ մենք բացի բժիշկներին սովորացնում ենք և մեր բուժքույրերին։ 2022 թվականին մենք բացեցինք առաջին սիմուլյացիոն կենտրոնը բուժքույրերի համար։ 22 թվականին էլ սեպտեմբերին մենք բացեցինք առաջին օգնության ուսումնական կենտրոն, որում արդեն սովորացրեցինք զինծառայողների համար առաջի հերթին, երկրորդը մենք մեր համար տենց բան ենք դրել, ցել ենք դրել, որ սովորացնենք հրահանգիչներին, արդեն տվել ենք գիդուվ ու այդ շմզները կստանանք, որ արդեն հրահանգիչները սովորացնենք։ Ու երրորդը պարզ է, որ դա սովորացնելու ենք հասարակ քաղաքացիներին, որ բոլոր ՉՊ-ների ժամանակ ավելի պատրաստ լինեն մեր մարդիկ դրանց։ 23 թվից արդեն 1 ամսից ավել մենք աշխատում ենք մանկատների հետ, որտեղ պալիատիվ երեխաներն են գտնվում, տենց մանկատներ մենք ունենք 3 հատ Հայաստանում և մենք մեր թիմով սովորացնում ենք դայակներին, որոնք աշխատում են այդ երեխաների հետ։ Դրանից առաջ այդ դայակների հետ մենք չենք թե, որ մեկը աշխատել է, շատ ուրախ կլինենք, եթե այս բոլոր այսօրվա լսողներից արձագանքեք մեզ, ով կաշխատի պալիատիվով ու գիտեմ, որ առապկիր կենտրոնն է, իրանց հետ արդեն հանդիպել ենք, բայց դա բժշկության մասին, իսկ դայակների հետ ոնց որ անցել է առանց անուշադիր է եղել, էլի, երևի ճիշտ եմ ասում դա, կներեք մի հատ էլ։ Դա մեր կոնֆերենցներն են, հարց եկավ կլինիկական ֆարմակոլոգիայի մասին, ինչքան մենք հետազոտեցինք, Հայաստանում շատ քիչ մասնագետներ կան ու մենք 21 թվականին բերել էինք Նորվեգիայից շատ լավ բժիշկ, ինքը ռուս էր, բայց այնտեղ աշխատում ու բերեցինք կլինիկի այդ ֆարմակոլոգիայի սիմպոզիում արեցինք մեծ ու շատ լավ պատասխան ստացանք այդ մեր մարդկանցից, ովքեր եկել են մեր այդ կոնֆերենցին։ Մեր մոտեցումը առաջի հերթին նա է, որ մենք աշխատում ենք բոլոր Հայաստանի մարզերի բոլոր բժշկական կենտրոնների հետ ու միշտ ոնց որ չենք դնում սրան ավելի լավ ենք օգնում, մյուսին քիչ ենք օգնում, այս նկարների վրա մենք ուզում ենք ցույց տանք, որ բերեցինք մասնագետներին, որոնք սովորացրեցին 10 մասնագետ, այստեղ կինեզիոթերապևտ, այդ կինեզիոթերապևտները գնացին աշխատելու մարզեր, 6 հատ էքզարտա ապարատ մենք առանք ու տեղադրեցինք Ստեփանակերտում, Երևանում ու Գյումրիում։ Սլայդում ցույց եմ տալիս, որ ինչն էր մեր ինչու ենք մենք ընտրել Ռուսաստանը, դե առաջի հերթին, որտեղ մենք Ռուսաստանից ենք, երկրորդը, որ Ռուսաստանում շատ մեծ մեր կոլեգաները Հայաստանից կարողանում են ստանալ մեծ պրակտիկա։ Օրինակ շատ լավ վառ օրինակ է Ստեփանավանից մի բժիշկ, մանկաբարձ գինեկոլոգ, մի գիշերվա ընթացքում ընդունել է 20 ծնունդ, որը իր Ստեփանավանում ինքը կարող է ընդունել այդքան երեխա 1.5-2 ամսվա ընթացքում։ Ու եթե ինքը գալիս է օրինակ մեր մոտ 3 շաբաթով, 4 շաբաթով, արդեն բարձր շատ մեծ պրակտիկա է ստանում։ Մյուսը, որ մենք տեսնում ենք մեծ պրոբլեմ Հայաստանում, դա որ չունենք ժամանակակից սիմուլյացիոն կենտրոն։
Մեր վիրաբուժներին դա շատ անհրաժեշտ է, նամանավանդ լապարասկոպիկ վիրահատությունների համար, ու ոնց որ դա այնտեղ մենք կարողանում ենք իրանց տանել հենց այդ սիմուլյացիոն կենտրոնները։ Ինչու ոչ Ամերիկայում կամ Եվրոպայում դե շատ տխուր բան է, բայց մեր բժիշկները լավ չեն տիրապետում անգլերեն լեզուն, ավելի ջահելները ավելի լավ, բայց արդեն մի քիչ մեծերը ավելի վատ։ Ու երկրորդը, որ Ռուսաստանում մեր մոտ դա ստացվում է մի քիչ ավելի էժան սովորացնել, կան ուղարկել մեր հայ բժիշկներին Եվրոպա կամ Ամերիկա։ Այստեղ այս սլայդին մեր բժիշկ Արգիշտի Արոյանի ինքն է գրել է սլայդը, իր շնորհակալությունը մեզ։ Ինքը 4 ամիս սովորել է մեր մոտ Ռուսաստանում, անցել է բոլոր մեծ կենտրոնները, բան սասուդիստի, կոչվում սասուդիստի, ինչ? Անոթային ճիշտ, անոթային կենտրոնի ու հիմա ՍԳԼ-ի ինքը դարել է բաժանմունքի ղեկավար։ Ու դուք տեսնում եք, որ 5 ամսվա ընթացքում 320 վիրահատություն է անցկացրել, որից 5-ը առաջի անգամ արվել մեր Հայաստանում։ Մյուս մեր ծրագրաման դա պրենատալ սկրինինգի ծրագրաման է։ Մենք որոշել ենք, որ ամեն Հայաստանի ռեգիոններում, որ ես ասում եմ Հայաստանի, դա Արցախն եմ միշտ հաշվում, մենք բացել ենք պրենատալ կաբինետներ, որտեղ անվճար մեր հղիները կարան անցնեն հետազոտություններ ու ինչ ենք մենք դա համար անում։ Առաջինը մենք սովորացնում ենք բժիշկներին, բժիշկները գալիս են էլի սովորելու մեր մոտ Մոսկվա, բայց հիմա մենք անցկացնենք արդեն Հայաստանում մայիսից ու հունիսից տեղ ենք անցկացնելու։ Երկրորդը մենք առնում ենք այդ բոլոր սարքավորումը, որ պետք է, ու երրորդը մենք առնում ենք, երևի պետք ասեմ գնում ենք ռեակտիվները այդ հղիների համար։ Առաջին կենտրոնը մենք բացեցինք Գյումրիում 2021 թվականին, այսօրվա օրով արդեն 1000-ից ավել պացիենտ կա, անցել են այդ ծրագրով։ Մեկ րոպե տատինիչ։ Դե մենք աշխատել ենք կովիդի ժամանակ, էլի մեր բժիշկները եկել են ստեղ ու առաջիններն եկել հունիսին 20 թվի ու բացել են այդ հոսպիտալները, հա, սովորացրել են ոնց ճիշտ է բացել, որտեղ Մոսկվան ավելի քիչ առաջ էր այդ թեմայով ու մենք ոնց որ կարողացանք մեր բժիշկներին բերենք։ Հետո ռեանիմատոլոգները գնացին սովորելու Ռուսաստան արդեն մյուս տարի ու սենց փոխանակում է ստացվում մեր մոտ։ Այս շատ կուզենամ սրա մասին ասել, սա Քավառի հիվանդանոցն է, ոնց ենք մենք աշխատում։ Մենք վերցրեցինք, կարելի է տենց ասել, վիրաբուժին, որը գնաց այս լապարասկոպիկ սովորեց սիմուլյացիոնի կենտրոնում, նույն Քավառի հիվանդանոցից մենք վերցրեցինք անեստեզիոլոգ ռեանիմատոլոգին, ինքն էլ եկավ սովորեց, հետո մեր բժիշկը Մոսկվայից այցելեց, եկավ Քավառ ու աշխատեց մի ամիս իրանց հետ նույն վիրահատարանում։ Այդ ժամանակ էլ մեր մոտ էլի սովորում էր էնդոսկոպիկ բժիշկը ու հիմա Քավառի հիվանդանոցը ոնց որ անում է այն վիրահատությունները, որոնք դրանից առաջ չէին արվում իրանց մոտ։ Вот, значит, մենք ում հետ ենք մենք համագործակցում, դա Ֆրանսիայի բժիշկներն են Հայասո օրգանիզացիան, Բելգիայի AMAB-ը, Նիդերլանդների կոլեգաները, Բոստոնը, ԱՄ-ը ու դե հայկական հիմնադրամը մենք մեծ գումար ենք տվել մեր պրոթեզիստին, որ ասենք գնացել է Գերմանիա, դա սովորել է Գերմանիայում պրոթեզիստ, 50,000 եվրո տվել ենք մենք, իսկ հայկական հիմնադրամը տվել է ու սարքել է սարքավորումները, գնել է զինվորի տան համար, որտեղ այդ պրոթեզի կենտրոնն է ստեղծված, շատ կուզենայի ասեի, որ մեր բժիշկները, որոնք գալիս են մեր մոտ սովորելու Ռուսաստան, իրանք մեր հետ կնքում են կոնտրակտ, որով իրանք պետք է աշխատեն Հայաստանում ու պետք չի, որ իրանք գնան օրինակ այլ երկրներ։ Եթե նա գնում է, բոլոր ֆինանսները մենք իրանցից ոնց որ շտրաֆի պես վերցնում ենք հետ։ Օրինակ պրոթեզիստին մենք տենց կոնտրակտը տվել ենք 10 տարով։ Չգիտեմ լավ է թե վատ է, բայց շատերը արդեն միանգամից ասում են, չէ, մենք չենք գալու սովորելու։ Շատ շնորհակալություն ձեր ուշադրության համար։
Շատ մերսի, շատ շնորհակալություն Տատյանա ջան հրաշալի էր, տեսնում շատ լավ էր, որս էլ հասկացանք, որ հայերենից ձեր լավ է։ Մյուս նկարչությունը Healthcare Informatics in Armenia, որ Արմինեն Լելուչյանը պիտի ներկայացնի։ Կարողանա stop անել ձեր sharing-ը Տատյանա ջան, stop sharing-ի։ Stop sharing. Տեսնում եմ, բայց չեմ կարողում դուրս գամ։ Տեսնեմ ես։ Եղավ։ Okay, can you guys see my screen? We can. It's not on the presentation mode though. There you go. Thank you so much. Okay. I'll give you a heads up in 7 minutes. Is that okay? Sounds great. Thank you. Thank you so much for having me. I am very excited to be part of this STEAM group and talk about our work in health informatics education development in Armenia. Okay, so I'm going to introduce our fellowship, talk about the opportunity in Armenia, give you some comments about the state of e-health in Armenia, and give you update on the progress of the fellowship, and then share some outlook and lessons learned. So couple of you have heard me talk about this before, and you know, I always tell the story about how the fellowship began, but it basically, to make the long story short, one of our team members went to hire a health informatician in Armenia and could not find one. So why health informatics? And it's simply because e-health and electronic health records and digital health is a driving factor in healthcare globally. And electronic health records, in essence, have changed the landscape of how healthcare is delivered. In essence, digital everything has changed the way we live and play. Health informaticians take data from electronic health records and they turn it into information and knowledge that we can use in healthcare. And ARMED, which is the private governmental partnership in Armenia, the de facto electronic health record vendor in Armenia, has seen exponential growth in Armenia during this pandemic and after the pandemic. And this is a trend that we've seen globally. This is the executive board members, and some of them are present here. So thank you for your support. We have a pretty small team, but with a lot of support. And James DeConnor and Shoshana Kusier serves in a capacity to help us with programmatic efforts in Armenia. So the vision for our fellowship is that in 10 years, Armenia is training world-class health informaticians to meet not just the demand in Armenia and regionally, but throughout the world. And we had set up a small goal, so small steps. So our first cohort was to, in essence, try to demonstrate that there's a value in having trained health informaticians in Armenia, not only for the government, but also to employers. And we also wanted to create a model for training that others, not only in Armenia, but regionally, can replicate. And we set a goal to train 4 individuals, and we had a hybrid model of training that allowed all of our fellows to participate. And we made a very big effort to leverage existing expertise in Armenia to not only teach, but supplement our training with US experts wherever there was lack of the expertise. And we have made every effort to make sure that we are creating a network and leveraging the existing talent and the existing projects and the companies that are becoming the leaders in the field. So the opportunity in Armenia is insanely great because Armenia, in essence, has the foundation. We have a centralized healthcare system,
even if people complain about it, centralized healthcare system is great for health informatics and for electronic health record implementation. We also have an incredibly technical talent in Armenia. This was something that I discovered, but I think a lot of people knew this, so I was new to this. And one of the positive things about the pandemic is that it has accelerated adoption of digital health. So what can Armenia do? Armenia, just like any low-middle income country, can leapfrog the United States and European countries and other high-income countries by learning from the mistake of others. But we can only do that if we position Armenia in a way so that we can lead the way. So what does this mean? This means that we're going to create curriculum that's been already tried and tested. So we built a boot camp based on American Medical Informatics Association, a 10 by 10 series. We had the other pillar of our program had an individual learning component. So some of our fellows take a custom curriculum from a third party relevant to their project or their interest. The other pillar for our program is having a mentored capstone project. And then the final output is an independent project that's led by the fellow himself or herself. Here's the modules for our bootcamp. So a lot of introductions because health informatics is an interdisciplinary field. And this is our project timeline. So we started in July. In essence, we came to Armenia with an idea and we've done a lot of work since then. Let's see. Here are the topics for our fellowship with the speakers. If you recognize some of the names, some of them are experts in Armenia. We launched the program in April 2022, and these are some pictures from the launch. Again, 4 fellows, and we had we had the privilege to use the NIH facility, which is amazing if you've not been there. This is the picture of our inaugural cohort of fellows taken on the launch of the program. So they are Emin Manukyan, who's placed at ARMED, Christina Bogosian, who is a cardiologist at North Marash, Christina Sarkisian, who's at MOH, and Ruzana Movsisyan, who's at MOH, but her work has been with the Pulmonary Center on TB. So where are we now? We have successfully launched the first health informatics training program in Armenia. We have 6 health informatics projects in progress, or a couple of them have already been completed. We have contributed to the field of digital health in Armenia. And we like to think we're training, or we've trained the first cohort of Armenian leaders in health informatics. So here are what our capstone projects from our fellows look like. So the first one I am insanely excited about because we're going to see Armenia, potentially make a big dent in global digital health. And so one of our fellows has worked on electronic quantification to improve procurement, ordering, and supply management for TB diagnosis and treatment. So to have Armenia to have a contribution, significant contribution in this field, and especially for TB diagnosis is just monumental for Armenia. The other one is has received great attention because integration of laboratory data is necessary for electronic health record optimal use. And so one of our fellows has basically used the integration of clinical laboratory data from private and public laboratories into the national e-health operator. My apologies for my dogs. They don't listen. Okay, the other project has been on looking at the CME implementation. I don't think I have it here. Yeah, CME implementation, and then diabetes registry. I have that twice.
one of our fellows has worked on the international normalized ratio INR control in patients who have mechanical valve surgery. And her goal is to develop digital solutions for management of INR control. So this project itself has already, just the baseline itself has already indicated that we need to do better and have already identified some gaps in INR control in patients in Armenia. And I'm happy to report that she's already saved at least one life by just looking at the numbers. And one other project looks at antibiotic use in Armenia, which is a big issue not only in Armenia but regionally and internationally. So we expect to see some interesting results from this study. 1 minute. 1 minute? Okay, I'm right on track. Okay, so outlook. So it's really important to involve your stakeholders in Armenia and utilize existing talent. I'm a big believer in not reinventing the wheel and in essence, utilizing talent, especially in Armenia and working with people in the ground. Obviously, if you are a novice program and you're trying to create something new, it's always important to have great collaborators. Some of them are in this room actually, and work with like-minded folks. It just makes life easier. I often tell people in the diaspora that you have to be willing to be working with the system differences and the existing structure. I often say there's no need to point fingers. It's more important to go in and actually work with the system and have the system make the change. You know, I do get flack for that from diaspora, but that's my wholehearted belief. I like to think that every challenge is an opportunity. In Armenia, we have lots of challenges. We have lots of solutions for a lot of these challenges. I think the key is which challenge you're going to take on and which challenge you're going to do a good job on. And then I share this belief again with my team that any initiative that we need to do needs to have sustainability at its core. So in essence, if our team walks away, what is our lasting impact in Armenia? So this is really important. I walk in and I want people to take this program to make it better, or to take the parts that they like. And so far we're doing a pretty good job. Finally, shameless promotion, although this is not this is a group that would like this, but July 4th, we are planning the health informatics thematic direction for the Satellite Symposia. So please join us and feel free to contact me. Շատ շնորհակալ եմ Արմինե ջան. The contact was there. If you don't mind, put it in the chat and in the question and answers as well, if anyone wants to contact you. Thank you. Վերջին խոսնակն ելնելու պարոն Ամո Հովհաննիսյանը, որ Ֆարի կողմից ներկայացնել է Continuous Professional Development Programs։ Ընտրում եմ Ամո ջան, թե կարող ես միանալ share անել քո ներկայացումը։ Բարև ձեզ։ Բարև։ Երևում է։ Այո։ Ես կներկայացնեմ Հայտնության ֆոնդի բժշկական ծրագրերը, որոնք միտված են բժիշկների եւ բուժքույրերի շարունակական մասնագիտական զարգացմանը, ուրեմն կարճ պատմական ակնարկից հետո, որը կներառի կարիքների գնահատում, դրանց վրա հիմնված գործողությունները, արդյունքները եւ դրանց գնահատումը, հիմնականում կներկայացնեմ արկա մարտահրավերները եւ այն հնարավորությունները, որոնք բացվում են դրանց հետ։ Ուրեմն 2005 թվականին ՇՄԶ վերապատրաստում անցնող բժիշկների շրջանում իրականացված կարիքների գնահատումը մի քանի հիմնական խոչընդոտներ ցույց տվեց, որոնք հիմնականում առանձնացրել են հետեւյալ 4 կետով՝ մոտիվացիայի պակասով, սոցիալական բաղադրիչով, անհամատեղելիությամբ հիմնականում աշխատանքի եւ վերապատրաստման հետ եւ սահմանափակ հնարավորություններով։
Հաշվի առնելով այս խոչընդոտները սկսեցին ձևավորվել ծրագրեր Հայօգնության ֆոնդում, որոնք արդյունքում դարձան հենց ծրագրերի առավելությունները, դրանք էին տրամադրելը մասնագետներին տարբեր հնարավորություններ թե թեմաների եւ թե ժամանակահատվածի ընտրության հարցում, թեթևացնելը ֆինանսական բեռը, տրամադրելով օրինակ կրթաթոշակ եւ կացություն, ինչպես նաև մոտիվացնելը վերապատրաստվողներին եւ դասընթացավարներին տարբեր եղանակներով։ Ինչի արդյունքում առ այսօր ունենք 1000-ից ավելի վերապատրաստված բժիշկ Հայաստանի մարզերից, 300-ից ավելի վերապատրաստված բժիշկ Արցախից, միայն անցյալ տարի ունեցանք 115 հիվանդանոցում աշխատող բուժքույրեր Հայաստանի մարզերից եւ Արցախից։ 13-ից 15 թվականին ՀՕՖ-ի առողջապահական բաժինը մասնակցել է ՇՄԶ կարգավորող օրինագծի աշխատանքներին, իսկ 17 թվականից բոլոր դասընթացները, որոնք իրականացվում են, պաշտոնապես կրեդիտավորված են։ Նաև 2006 թվականից սկսված անցկացվում են բազմաթիվ առաջատար լեկցիաներ եւ կոնֆերանսներ, որոնց մասնակցում են բժիշկները մարզերից եւ Արցախից։ Եվ նաև ձևավորվում են գործընկերային մոդելներ, որոնք մնայուն են եւ աշխատում են առ այսօր։ Կարճ խոսելով գնահատման գործընթացի մասին, ասեմ, որ օգտագործվում են հիմնականում քանակական եւ որակական հարցումներ, օգտագործելով թղթային եւ on-line տարբերակները, ինչպես նաև խմբային եւ անհատական հանդիպում քննարկումներ շահագրգիռ կողմերի հետ, մասնակիցների եւ դասընթացավարների։ Արդյունքում իհարկե ի հայտ են գալիս ուժեղ եւ թույլ կողմերը, հնարավորությունները դրանց հետ բացվող, ինչպես նաև ամենահետաքրքիրը դրանք անսպասելի արդյունքներն են, որոնք նաև տանում են ծրագրերը բավական հետաքրքիր ուղղություններով եւ այս արդյունքները վերջին տարիների ընթացքում ունեցել են շատ հստակ ազդեցություն ծրագրերի վրա, որոնք իրենց մեջ ներառել են օրինակ ուժեղացնել տեսական մասը ծրագրերի, ներառելով լեկցիաները, նաև համակարգչային դասընթացները, որի արդյունքում մարզերում եւ Արցախում օրինակ աշխատող բժիշկները կարողանում են ծանոթանալ նորություններին իրենց ոլորտներում, մոտիվացնելը բժիշկներին եւ բուժքույրերին, ինչպես նաև դասընթացավարներին եւ համապատասխան ծրագրային փոփոխությունները, որոնց մասին ավելի մանրամասն քիչ անց կխոսեմ, իսկ որոնք են հիմնական ծրագրերը, որոնք մենք իրականացնում ենք, որոնք միտված են շարունակական մասնագիտական զարգացմանը բժիշկների, այս բոլոր ծրագրերը, որոնք այստեղ ներկայացված են, գործում են առ այսօր։ Առաջինը դա մարզերում աշխատող բժիշկների վերապատրաստումն է, որը սկսվել է 2005 թվականից, որի շրջանակներում բժիշկները մարզերից կարողանում են գալ Երևան եւ առաջատար կլինիկաներում անցնել ՇՄԶ վերապատրաստում։ 11 թվականից ի վեր այս հնարավորությունը ընձեռվեց նաև Արցախում աշխատող բժիշկներին եւ այս ծրագրերը գործում են առ այսօր։ 18 թվականից ներգրավեցին նաև բուժքույրերը, նախ համայնքային բուժքույրերը, ապա առաջնային օղակում եւ հիվանդանոցում աշխատող բուժքույրերը կրկին հանրապետության մարզերից եւ Արցախից։ Իսկ 18 թվականից սկսած արդեն սկսվեցին ավելի թիրախային դասընթացներ, որը եւս հիմնված էր գնահատման արդյունքների վրա, մասնավորապես ընտանեկան բժիշկների եւ սրտաբանների համար սկսվեցին ոչ վարակային հիվանդությունների կանխարգելման վարման եւ առավել տարածված սիրտանոթային հիվանդությունների կանխարգելման դասընթացները։ Անցյալ տարվանից սկսեցինք սրտաբանների եւ ինտենսիվ թերապիստների համար նախատեսված ուլտրաձայնային հետազոտություն տեղում դասընթացը, իսկ այս տարի մեկնարկելու է ընտանեկան բժիշկների, մանկաբույժների, մանկական վարակաբանների համար նախատեսված մանկական հիվանդությունների վարման դասընթացը։ Այսօր արկա խոչընդոտները իրականում կարելի է առանձնացնել այս 3 հիմնական կետերով, քանի որ ինչպես հասկացաք հիմնական շահառու մասնագետները դրանք հանրապետության մարզերում եւ Արցախում աշխատող բժիշկներն են, ուստի խնդիրներից մեկը դա հենց տեղաշարժն է, որը առավել
արտահայտված է այժմ Արցախում աշխատող մասնագետների համար ներկա իրավիճակով պայմանավորված, սակայն սա վերաբերվում է նաև հեռավոր մարզերում աշխատող բժիշկներին։ Մոտիվացիայի պակասը նամանավանդ գործատուների շրջանում, որոնք այդքան էլ մոտիվացված չեն, որպեսզի իրենց մոտ աշխատող բժիշկները բացակայեն եւ անցնեն վերապատրաստում, ենթադրենք 4 շաբաթով կամ ավելի շատ, եւ դրա հետ կապված նաեւ վարձատրման համակարգը, որ վերապատրաստվող բժիշկները իրենց վերապատրաստման ընթացքում պարզապես չեն վերապատրաստվում, որը համարվում է խոչընդոտ թե այդ բժիշկների եւ թե գործատուների համար։ Սակայն այս ամենը իհարկե առաջացնում է հետևյալ հնարավորությունները, որոնք արդեն իսկ իրականացվում են։ Այս տարի մշակել ենք 3 նոր ծրագիր, դրանք են, ինչպես արդեն նշեցի, մանկաբույժների, ընտանեկան բժիշկների եւ մանկական վարակաբանների համար նախատեսված ուրեմն դասընթացը մանկաբույժական հիվանդությունների հետ կապված, հիվանդանոցում աշխատող ավագ բուժքույրերի համար նախատեսված դասընթացը եւ ընտանեկան բժիշկների համար նախատեսված խորացված ԵՍԳ դասընթացը։ Այս բոլոր դասընթացները հաշվի առնելով Արցախի ներկա իրավիճակը իրականացվելու են նաև հեռակա եղանակով այնտեղ աշխատող թե բժիշկների եւ թե բուժքույրերի համար, ինչպես նաև հաշվի առնելով վերջին տարիներին ամենատարածված ծրագրերը, որոնք մենք իրականացնում ենք, առանձնացրել ենք մի քանի մոդուլ, որոնք իրականացվեն ավելի կարճ, հաշվի առնելով, որ այդպիսով դա կլինի ավելի հարմար վերապատրաստվողների համար։ Դրանք են մանկաբուժությունը, թերապիան եւ լաբորատոր ախտորոշումը։ Եվ վերջում էլ այն հիմնական գործընկերները եւ կազմակերպությունները, որոնց հետ միասին մենք իրականացնում ենք մեր ծրագրերը։ Այսքանը։ Ռաֆի ջան, եթե կարելի է, ես հաշվարկեցի, որ 1 րոպե շահեցինք, չէ՞ մենք։ Այո, ավել է շահեցինք։ Այո, ես ուզում եմ ուղղակի Արնոն հիանալի ներկայացրեց ծրագրերի հետ որևէ բան չունեմ ավելացնելու, իմ ավելացումը կլինի վերջի սլայդի վերաբերյալ, գնահատանքի եւ շնորհակալության վերաբերյալ, եւ քանի որ այսօրվա հանդիպման հիմնական մեսեջներից մեկը համագործակցությունն էր, եթե ոչ ամենահիմնականը, ես ուզում եի մի շեշտադրում անել, այնտեղ գնահատումների մեջ հատուկ նշված են այն կազմակերպությունները, ովքեր ֆինանսավորում են եւ աջակցում են մեր ծրագրերի իրականացումը, բայց ես ուզում եի ուղղակի բերանացի ասել կազմակերպությունների անուններ, որոնց մենք ենք ֆինանսավորում ըստ էության ծրագրեր իրականացնելու համար։ Եվ սա ուզում եմ որպես լավ օրինակ ներկայացնել։ Ես մասնավոր օրինակ եմ ասում, Հայօգնության ֆոնդը լինելով շարունակական մասնագիտական ծրագրեր իրականացնող երևի ամենաշատերից առաջիններից մեկը, բայց վերջի տարիներին մենք շատ ակտիվ համագործակցում ենք ICPD կազմակերպության հետ, սա ինչի համար եմ ասում, այն պահից ի վեր, եւ մենք տեսանք, որ կա կազմակերպություն, որը շատ ավելի պրոֆեսիոնալ եւ բարձր մակարդակով կարողանում է իրականացնել կոնֆերանսներ, մենք հասկացանք, որ այդ հատվածը պետքա տրամադրել ավելի պրոֆեսիոնալ իրականացնող կազմակերպությանը, նույնիսկ այն դեպքում, եթե այդ ֆինանսը մենք տրամադրում ենք։ Սա նորից եմ ասում, ուզում եմ որպես օրինակ ներկայացնել, որ միշտ չի, որ պետք է ուղղակի հիմնվել նրա վրա, որ եթե ես մի բան անում եմ, անկախ նրանից թե ով ինչ է անում, ես պետք է կենտրոնանամ եւ անեմ։ Սա ուղղակի առիթ էր, որպեսզի եւ շնորհակալություն հայտնեմ, եւ նման գործընկերության օրինակներ մենք ունենք օրթոպեդիկ դպրոցի հետ, iCare project-ի հետ, ազգային ինստիտուտի հետ, Արաբկիր ԲԿ-ի հետ, շատ կարող եմ թվարկել։ ICPD-ն շատ ուղիղ օրինակ էր, որպես կոնֆերանսներ անող կազմակերպություն, հոֆը տրամադրում է դրամաշնոր մեկ այլ կազմակերպության, ով որ շատ ավելի լավ անում։ Եվ քանի որ ես էլ չեմ խոսալու, ուղղակի չեմ կարող իմ շնորհակալությունը չասել մեր բոլոր մասնակիցներին, իմ հիացմունքը չարտահայտել ներկայացնողներին, ուղղակի փայլուն ներկայացումներ էին եւ օգտակար, եւ ուղղակի արտակարգ շնորհակալություն Ռաֆիին, ով որ այսօրվա հանդիպումը ուղղակի փայլուն ձևով իրականացրեց, մոդերացիա արեց։ Շատ շնորհակալություն բոլորին։
Շատ շնորհակալ եմ, մերսի Համբարձում ջան, մենք էլ միշտ դա այդպես ամենակարևոր բարձրագույն հովանավորներից է հովը եւ գիտեմ որ մենք չենք մենակ եւ շատ ուրիշներն են, մենք հրավիրում ենք ICT կոմիտեան խոսում բոլորին, եթե որևէ ձեւով մենք կարող ենք օգտակար ձեր մասնագիտական կոնֆերանսներին այս այդ կապի մեջ լինեք հարցեր կան, շնորհակալ եմ եւ կսկսենք պարոն Բաբլոյան, դուք ձերքը բարձրացրել եք։ Եթե մեկ վարքյան տեսակ ես գիտեք Միացյալ Նահանգներում պատահած տեղում փոթորիկա եւ ես նոր անջատվեցի, եթե անջատվա նորից Համբարձում ջան, խնդրում եմ դու շարունակես մոդերատորանալու, բայց դեռևս լավ է, քամին չի տարել ինձ։ Ռաֆի ջան, եթե դժվարություն ունենաք, իմացարեք գանք օգնենք։ Շնորհակալ։ Շատ լավ, ես ճիշտն ասած ոչ թե հարց ունեմ, այլ ուղղակի ուզում եմ նշեմ, շարունակեմ Համբարձումի ասածը։ Տեսեք, մենք հիմա լսեցինք զեկուցումներ կազմակերպությունների կողմից, որոնք որ կարող եմ հետևյալ դատաները ասեմ, 1988 թիվ, հով, 1988-ից հետո է ստեղծվել, ուզում ասեմ, ես միանգամից երկրաշարժից էլի, 91 թիվ եւ հիմա 2023 թիվ, 88-23-35 տարի է, այն ինչ որ մենք ձեզ հետ միասին լսեցինք, մենք տեսանք, որ կազմակերպություններ, որոնք որ տարիներ շարունակ աշխատում են եւ տեսնում ենք հիմա կազմակերպություններ, որոնք որ նոր ստեղծվում են ու աշխատում են, սա շատ լավ ցուցանիշ է, այսինքն այն ինչ որ այսօր մենք համագումարում հնչեցնում ենք, միասին կարող ենք ավելին, սա այսօր հաստատում ենք այս մեր այսօրվա այսպես կոնֆերանսը հաստատեց, որ այո, միասին կարող ենք ավելի։ Եվ խոսքս ավարտելուց առաջ ուզում եմ առաջարկեմ, եթե ԱՄԻԿ-ը որոշի, որ 25 թվականի համագումարի ժամանակ մեկ հատ կլոր սեղան կազմակերպի, round table անի բժշկական կրթության մասին, այսինքն շատ մեծ օգնություն, ինչու, որպեսզի մենք այս հարցերը քննարկենք չեզոք դաշտում, ոչ թե առայժմս այստեղ Հայաստանում, շարունակենք 25 թվականին եւ քննարկենք բուհական կրթության բարեփոխումները, մասնագիտացման, ռեզիդենտուրայի բարեփոխումները, շարունակական մասնագիտական զարգացման բարեփոխումները։ Սրանք քայլեր են, որոնք որ մենք ձեզ հետ միասին արել ենք 1994-ին մեծ փոփոխություններ ենք արել, հետո մեծ փոփոխություններ ենք արել արդեն հետագայում ՇՄԶ-ն մտցնելով, բայց մենք դեռ շատ անելիքներ ունենք։ Դրա համար ես կարծում եմ, որ միասին կարող ենք ավելին։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Ինչու՞ չէ, 25 թվականին անպայման հույսով որ կարողանանք այդ համաձայնության հասնենք, որ հենց ըստ տարի 23 թվին որևէ ձևով հանդիպենք եւ կարողանանք իրար հետ կիսվենք եւ պլանավորենք հենց 25-ի համար։ Armin ջան, do you have a question? Հարց ունես? It's less of a question, more a suggestion. That there were so many, I mean, every single one of these presentations was great. And Tatiana, by the way, your Armenian was impeccable. You made me jealous. Oh, is she here? Yeah. Yes, you are. Okay, so I'm going to suggest to Dr. Bazarchan that if it is a possibility to have every one of these presenters potentially collaborate on a supplemental volume for the NIH journal. So you know, maybe the suggestion is to talk about future directions or the next 5 years. But basically supplement where all of these great programs are presented, so this way anybody can see the work that's being done. Because I personally was not aware. I think you stole my words. I was just going to say exactly that. If there is a mutual publication, be it under NIH, be it under any other body, I think Mekhad Miasin, որ ամեն մեկ կազմակերպություն գոնե 3 ամիսը մեկ հատ report ուղարկի եւ միասին այդպես տպագրվի մեկ հատ պարբերականում. See, great minds think alike, and Dr. Bazarchan is going to take this, I can see. Okay. So that's a very good suggestion. Նունե ջան, դու հարց ունես? Ես ճիշտ ասած
Արմենեն ինձ երկար կապրի եւ շատ լավ է։ Ես ճիշտ ասած ուզում եի առաջարկեի, որ միգուցե մենք բոլորս կարողանանք ինչ որ մի ձևով ասենք թե գալիք ծրագրերը ինչպիսին են, որոնք են, որ մենք հաստատ գիտենք, որ պետք է իրականացնենք կրթական ոլորտում եւ իհարկե սա եւս մենք հնարավորություն կլինի օգտագործել մեկս մյուսի արդեն փորձը, հնարավորությունները եւ իմանալ ով ինչ է անում հետագայում, արդեն գիտենք հիմա ինչ է անում, միգուցե եւ կտեսնենք ինչ են անում, օրինակ մենք պիտի որոշակի աշխատանքներ կատարենք նեոնատալ բուժքույրերի հետ, շարունակենք ակնաբուժությունը, ընտանեկան բժիշկները կարող են լինել եւ միացյալ ծրագրեր։ Ես շատ լավ առաջարկ է, ես երեք գոնե, երեք ման եմ տեսնում այս նման այս համագումարների մեջ կամ սիմպոզիումների մեջ, մեկ, որ իրարից լուր ունենանք, մարդիկ իմանան մյուսը ինչ անում, կազմակերպություններ անում, ինչպես են անում, երկու իրարից սովորեն, մեկը գուցե մեկ ոլորտում է բան ակտեր, եւ մյուսը կարող է նույնից օգտվի եւ իր կազմակերպությունը ավելի առաջ տանի եւ երրորդն էլ ինչպես Բաբլոյանը ասաց իրար հետ համագործակցել միասին ավելի ուժեղանան օրինակ եմ ասում հարց կա հիմա ես պիտի հարցնեմ Տատյանայից ոնց եք իմանում որևէ կազմակերպություն կարիք ունի թե չէ օրինակ եմ ասում այս բանը չասցի բասել եթե մի ուրիշ կազմակերպություն կա որ ավելի կարիք ունի Գումարի մենակ ինտերնետը առաջ գցելու կարող է իր շարունակական կրթության ծրագիրը առաջ տանի ոնց եք իմանում որ որևէ կազմակերպություն կա եւ կարող եք դուք օգնել թե չէ Դուք նկատի ունեք հիվանդանոցներին որ կա հիվանդանոց կամ այս կազմակերպություններ որ նոր ասեցինք կրթական Նենց հաստատել որ բոլոր հիվանդանոցների հետ մենք կապի մեջ ենք ու հիմա ես արդեն 1 տարի ստեղ եմ ու դա ավելի շատ հեշտացրեց որտեղ ես միշտ այցելում եմ այդ բոլոր ռեգիոնալի հիվանդանոցները ու բոլոր գլխավոր բժիշկները գիտեն մեր այդ ծրագրամայի մասին իրանք ցուցակներ են ուղարկում ու որոշում են օրինակ այս բժիշկը կարա սովորի и так далее то есть իրանք են որոշում բայց մենք հետո հերթագրում ենք մի քիչ հիմա մենք ես չասեցի դա ասեմ մի քիչ դժվարանում ենք որտեղ դա այդ Ռուսաստանի սիտուացիայի համար մենք հիմա վերցնում ենք մենակ այս 23 թվին վերցրել ենք մենակ մեր ոնց է դա կոչվում ռազմաբժշկական մինիստր Սաբարոնը ոնց է հայերեն շատ կներեք ես Չեմ հասկանում ինչու ես մոռանում այդ բառերը հայերեն Պաշտպանության նախարարությունն ենք հիմա վերցնում մենակ բժիշկներին, то есть հիմա 4 հոգի մեր մոտ սովորում են այնտեղ, որովհետև մենք մտածում ենք, որ դա ավելի շատ շտապ ու արագ է, քան բոլոր սիվիլ բժիշկներին վերցնելու համար։ Դրա համար ոնց որ չգիտեմ էլի ոնց ենք դա որոշում, հերթագրում ենք ու տենց ենք անցկացնում։ Մենք Բոլոր այդ այլ երկրի կազմակերպությունների հետ շատ փորձում ենք աշխատել, օրինակ գրել ենք ինչ որտեղ գրանտեր, ասել ենք որ մեզ պետք է օգնություն, այդ ձև ենք իմանում իրանք ինչ ունեն, թե չունեն, կփորձեմ հիմա այդ ձեր հարթակից էլ բան անեմ էլի։ Եվ կուզեն միանալ տեսնեն որտեղ կա կապը գրած է, կայք կա կամ email կա, որ կարողանան ձեզ հետ Այո, ես ամեն ինչ կգրեմ հիմա, մեր email-ը կա, իմ հեռախոսահամարն էլ կտամ, եթե հեռախոսահամարը հարմար է, խնդրեմ ինձ գրեք, ես միշտ պատրաստ եմ պատասխանել։ Շատ շնորհակալ։ Ես մի հատ հարց հարցնեմ, նույնիսկ գտենք Շարան հարցից, հարցը դեպի ճիշտ ասած Կրին Երեմյան Գոհար ջան, ես կուզեի ասել որ 15 տարի ավել է, ես շատ Ինչպես ասած սիրով հետևում եմ տեսնեմ որևէ ձևով լիցենզիան լինի բժիշկների համար Հայաստան թե չէ հիմա դուք էդի ասում եք NIH-ի ճիշտ ասած նախագծներից մեկն է կուզեի հարցնել ինչպես է ձեր կապը հայերեն ասեմ թե անգլերեն how do you connect to international well-known authorities in license Ես ուզում եմ ասել որ դա ոչ միայն NIG activity-ն է, դա MOAG նախաձեռնությունն է, այսինքն դա այդ MOAG action plan-ի point-երից մեկն է, այսինքն NIH-ը ուղղակի ներգրավված է որպես ենթակա կառույց այս process-ում եւ հիմա Երևի ավելի լավ կլինի ես պարզաբանեմ այդ հարցը, որտեղ դա թույլ կտակ Գոհար Այո, խնդրում Ես պարզաբանեմ, որտեղ դա ընդհանուր մենք գիտեք, որպես կառույց աշխատում ենք MOH-ի ամբրելայի տակ, հովանոցի տակ։
եւ հետեւաբար նաեւ մանդատի մեջ մեր մտնում է այն պոլիսիների մշակելը, որը մեր դեմ բարձրացնում է NIH-ը։ Գաղափար բարձրացավ, որ մեր տարիներ շարունակ չունենք, տարիներ շարունակ որն է, մենք չունենք ֆիզիկական անձանց լիցենզավորման համակարգը, բժիշկների մասին է խոսքը, բայց ունենք հավաստագրման համակարգը։ Հիմա մի փոքր քաղաքական փոփոխություն են, օրենսդրական իրավական փոփոխությունների փաթեթ է պատրաստվում, որ տարիներ հետո ներդրվի լիցենզավորման համակարգը, որի արդյունքում հավաստագրում ստացած բժիշկը եւ ինչ-ինչ էտապներ անցած բժիշկը կարողանա լիցենզավորվի եւ այդ լիցենզիան 5 տարին մեկ վերահաստատվի կամ ինքը վերահաստատվի։ Իմաստը նրանում է, որ ինչ որ երբ որ մեր համակարգը թույլ չի տալի բժիշկին, որը ինչ որ արարք է կատարել կամ էթիկ նորմ է խախտել կամ ինչ-որ մի բան, զրկել իրան իրավունքից բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնելուց։ Պատճառներից մեկը նաեւ դա էր, որովհետեւ մեր օրենսդրությունը եւ լիցենզավորման ֆիզիկական անձանց լիցենզավորման գաղափարը մտցնելու գաղափարներից մեկն էլ դա էր։ Հիմա մենք ստացել ենք այդ պատվերը մեր հիմնական կառույցից եւ աշխատում ենք դրա ուղղությամբ մեր գործընկերների հետ իրավական դաշտում փոփոխություններ կատարելու նախագիծ ստեղծելու հարցում։ Շատ շնորհակալ եմ, շատ հաճելի է ուրախ լսելու համար եւ կուզեի առաջարկել, ճիշտն ասած, Սփյուռքում շատ հայ բժիշկներ կան, որ իրենց երկրում լիցենզավորման կամ քննությունների կամ բորդերի մեջ կան, կարող եք իրենց հետ կապել եւ իրենց, ինչպես ասած, շատ շնորհակալ կլինեմ, մենք դուրս գանք ձեր հետ կոնտակտի եւ մեր գործընկերների հետ Հայաստանի Սփյուռքի, մենք արդեն իսկ ունենք մի քանիսի հետ աշխատել ենք, բայց անշուշտ ինչքան շատ բժիշկների ներգրավենք, մենք բաց ենք եւ ինչքան շատ բժիշկների եւ փորձառու մարդկանց ներգրավենք այդ գործընթացին, մեր համար միայն օգուտ կլինի։ Շատ շնորհակալ։ Գևորգ ջան, դուք հարց ունեի, ձեռքդ պատասխանեցիք։ Այո, Ռաֆի, երկու կոմենտ հարց չի, որտեվ ես իմ փակման խոսքի մեջ մյուս կոմենտներից կասեմ, կապված procedure-ի մասին, տպված այս բոլոր ելույթները, առաջի հերթին մենք կխնդրենք բոլորին դուք տակ ձեր թույլտվությունը, ձեր սլայդերը օգտագործենք եւ Հայօգնության ֆոնդը կտպի բրոշուր, որը մենք օգտագործենք, բոլոր սլայդերը տվեք, PDF ֆորմատով կդնենք եւ կունենանք բրոշուրը։ Երկրորդը, եթե մինչեւ կոնֆերանսի սկիզբը դուք կարողանաք այս ձեր ելույթները սարքեք abstract, մենք ժուրնալի մեջ, NIH ժուրնալը, որը ՎԱԿ-ով հաստատված ժուրնալ է, նույնպես կընդգրկենք եւ կունենանք արդեն տպագրված թղթի վրա ունեցող ուրեմն փաստաթուղթ։ Այդ կապված է ելույթների հետ կապված եւ բոլոր մյուս բաները կասեմ իմ փակման խոսքի մեջ։ Ում հետ կապեն, որտեղ ուղարկենք որ։ Համբարձումը արդեն հավաքել է, բայց վերջնական վերշնները Arno-ին ուղարկեք վերջնական վերշնները ձեր պրեզենտացիաների եւ մենք ունենանք այդ բրոշուրը, որը կներկայացնենք։ Եվ մյուս բանը, որ քանի որ հնչեց մի քանի հարց, ես կուզենամ, որ Arno-ն հիմա share անի փուլը բժշկական կրթության հարցերի, արդյոք ոնց եք դուք պատասխանելու այդ հարցերից, մենք կհասկանանք, եթե կոնֆերանսի ժամանակ 6 IMCA-ում մենք medical education առանձին սեկցիա անենք, սատելիտ անենք, թե ինչ անենք։ Եթե Arno share անի եւ պատրաստել այդ փուլը, մենք հիմա կարող ենք ձեր պատասխաններից հասկանանք ինչ ենք անելու հետագայում։ Ուրեմն տեսնում եք ձեր էկրանի վրա մեկ հատ poll կա, հարցն դա է անգլերենագրված, կարծում եք, որ մի հատ ժոկ հատուկ սատլիտ սիմպոզիում ելնի բժշկական կրթության, թե չէ, ես ճիշտ ասած չեմ ուզում իմ բանս ասեմ, որովհետև ու կասեք բայաս կասթե, բայց ինչպես կլինի չլինի։ Ռաֆի, հոստը չեք կարող ասել։ Հոստը եւ պանելիստը չի կարող ասել։ Այո։ Այդ աշխարհկաց էր Ռաֆի։ Չէ, իսկապես կարող է մեկը կա որ մտածում է այդ դա չի, պիտի ջոկ լինի կամ 2025 լինի։ Ռաֆի ջան, դու մարդիկ առանց ուշելու իրանք բան են, նշեն, որ մենք չգնահատենք։ Մենք տալիս ենք 3 րոպե, 3 րոպեվա ընթացքում ես իմ տպավորությունս ասեմ, կարծում եմ փակման խոսքից մեջ որ քիչ ավելի լինի, Ռաֆին ժամանակը դնելու է։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այսօր ցույց տվեցինք այս կոնֆերանսով, որ բժշկական կրթությունը մոնոպոլիա չի,
Եվ ոնց որ եւ էկոնոմիկայում, երբ որ մոնոպոլան բացում ես, մարդիկ կոնկուրենտներ են առաջանում, բոլորը խաղում են այդ դաշտում եւ իրար որակ են բարձրացնում։ Այսօր մենք տեսանք կազմակերպություններ, որոնք իսկապես անունները գիտենք, բայց իրանց գործունեության մասին չգիտենք, այսօր տեսանք, որ ունենք եւ NGO սեկտորում եւ մեր կրթական սեկտորում ունենք մեծ խաղացողներ, որոնց վրա պետքա պլանավորենք մեր հետագա անելիքները։ Հիմա Արնո, կոմոդ երևում է, փուլը հավաքվում է, պատասխանում են։ Հա, դեռ 20 հոգի է պատասխանել։ Մենք ունենք 52 հոգի։ Անգամ էլ ասես Արնո ոնց պիտի պատասխանեն, որտեղ մտնեն եւ փուլը պատասխանեն։ Բոլորի մոտ կարծում եմ էկրանին բացվել է հարցերը ավտոմատ, ուղղակի սեղմում են հարցերի վրա, պատասխանում են։ Եվ կուզեմ ասեմ, որ մենք ուստը երկանը իրանք չենք բանանում։ Իհարկե չենք տեսնում, թե ով է պատասխանում, այնպես որ անկեղծ կարող եք պատասխանել։ Իմիջայլոց, մինչև վերջի մենք խոսքը տանք Գևորգին, երկու հատ ուրիշ հարց կա, մեկը Վաչեն եւ Արմինեն, խնդրում եմ Վաչե ջան, եթե հարց ունես։ Thank you, Rafi. I enjoyed the whole panels and the presentations. Good job to everyone. I wanted to let the panelists know, especially those who are thinking about new projects related to Armenia or Artsakh and healthcare. The Armenian American Medical Association of Boston has grant applications available for this coming year. We have 4 grants that are going to be given out to deserving projects. One is 20K, one is 15, one is 10, and one is 5K. We started this project last year, and Viva Foundation was one of the recipients. And we're happy to collaborate with many other folks who are thinking of implementing either new projects or continuing with successful projects in healthcare, both for Armenia and Artsakh. And I can send the link of our website for those who are interested. They can go in and go through the application process. Thank you again, Rafi, for putting this together. Thank you very much, Vache. Armenia, have some. Yeah, also not a question, but more of a comment is, as everyone was saying, I think it's really helpful for us as organizers to collaborate, and we see a lot of overlap, but I'm also thinking for our fellows, I think it would be great if they can connect as well and really promote that interdisciplinary coordination and through the continuum of care. Like we have a lot of education programs related to surgery or primary care, and then there's nursing and there's rehab involved in that process after. And so perhaps thinking of some sort of opportunity for our fellows to collaborate and even provide peer support from one another, learn from each other's fellowships, I think could also be something to think about. And maybe at the 6th IMCA conference in July, there could be some sort of event for the fellows to meet and greet and get to know each other. Excellent idea. Towards the VETS IMCA organizers, եթե այդ մասին որևէ կարծիք ունեք, որևէ տեղում կարող են հանդիպել, լավ կլինի. So how about we keep the pause open, մեկ րոպե բաց կտոնենք պոլը եւ իմիջայլոց Գևորգ ջան լսում ենք քեզ. Շատ լավ, ես կարծում եմ, որ մենք գնենք դեպի փակմանը, մենք ունենք մի քանի րոպե մնացած մինչև մեր ժամկետը։ Ես 3 գլխարկ ունեմ այսօր, առաջինը եւ 3-ի կողմից պետք է խոսամ։ Առաջինը որպես Nokia, որ հիմա ունը մեր ընկերուհիներից մեկը, որը կոնֆերանսին մասնակցում է, Նարինեն դրել է, Connecting People, ես ուզում եմ ասեմ, որ այս հնարավորությունը, որը մենք այսօր տեսանք, շատ լավն է եւ այդ ստանդարտը մենք պետք է օգտագործենք, որտեղ տարբեր դեպքերում մարդիկ ինձ ասում են անում եմ այս, անում եմ այն, եւ ես ունեմ տարբեր օրինակներ, հիմա մի օրինակի վրա կարող եմ խոսալ, Health Informatics-ում Արմինեն ասում է մենք ուզում ենք անենք register
նորիկ ասում է մեզ օրթոպեդներին ռեջիստրա պետք բոլոր hip replacement-ների։ Ուզում եմ ասեմ, բավական կա հնարավորություն իրար հետ աշխատելու եւ իմանալով իրար արված գործերը մենք կարող ենք իրար օգնենք եւ ոնց որ մենք ասում ենք together we can do more ավելի առաջ տանենք։ Մյուս օրինակը Միքայել Պետրոսյանը, որը Վաշինգտոնի հիվանդանոցից է, 3 հատ լապարասկոպիկ տրեյներ է բերելու, տրեյնինգի գործիք է բերելու, երկուսը մեկը գնալու է Արցախ, երկուսը մանկական հիվանդանոց տրեյնինգի համար։ Տատյանան ասում է տրեյնինգը իրանց համար կարևոր է։ Եվ ես կարծում եմ, այս մեր սիմպոզիումը չի կարող փակել այդ բաները, որովհետև դինամիկա ծրագրերը եւ մենք պետք է ստեղծենք մի database, որը ժամանակին կարծում եմ AUA-ը փորձեց անի բոլոր բարեգործական ծրագրերի, բայց գոնե medical education-ում, եթե փորձենք NIH-ի եւ FAR-ի հետ մի հատ այնպես database անենք, հավաքենք ինֆոն դնենք, թարմացնենք եւ ամեն մարդ մտնի, տեսնի ով ինչ է անում, համագործակցության դեպքում կոնտակտները վեկալի եւ աշխատի։ Այս որպես Nokia, ես կարծում եմ մենք արդեն այս հարցը լուծեցինք եւ տեսանք։ Երկրորդ գլխարկս դա medical educator-ը եւ ոնց որ medical education-ի մեջ բывших не бывает, հին չկա, ես ուրեմն դեռ ինձ հաշվում եմ medical educator։ Ուզում եմ share անեմ slide-ը, որը ցույց է տալի 1910 թվին Flexner-ը, Abraham Flexner-ը, որը հաշվում է medical education-ի ղեկավարը Ամերիկայում, բանը, հիմնադիրը, այս կարևոր մասերն էր տեսել, ինչ պրոբլեմներ կար առողջապահության համակարգում բժշկական կրթության Ամերիկայում։ Եվ եթե գոնե մի 5 տարի առաջ մենք այս բոլոր բաները կարող էինք ասենք Հայաստանի բժշկական կրթության մասին, ես ասում եմ -5 տարի, որովհետև այդ տարիներին մենք ունեինք տարբեր բուհեր, ունեինք տարբեր admission-ներ, ընդունելությունը տարբեր էր, կուրիկուլան update արված չէր, ստեղ գրված anemic curriculum, որը պրինցիպի ճիշտ է, բայց այս վերջի 5 տարվա մեջ մենք տեսանք, որ մեծ բան եղավ բժշկական կրթության մեջ եւ ես կարծում եմ դա առաջացավ նրա պատճառով, որ բժշկական կրթությունը չդառավ մոնոպոլիա մի ինստիտուտի կամ մի քանի ինստիտուտների եւ մենք հիմա դաշտում ունենք խաղացողներ եւ դուք ինքներդ տեսաք այսօրվա ներկայացումներից ով է դաշտում կարևորը առաջնատարը եւ ես շատ ուրախ եմ որ այս ամեն ինչը կա եւ NGO-ները եթե FAR-ը 10-15 տարի առաջ սկսեց այս ամեն ինչը բժշկական կրթությունը մենք տեսանք որ FAR-ի կողքը առաջացել են կազմակերպություններ ICare project-ը տարիներով անում է մյուսը որը մի ուրիշ ստանդարտ են բերում բժշկական կրթությունը եւ դա շատ ուրախալի է եւ ուզում եմ ձեզ ասեմ պարզ մենք մեր սլոգանը պահում ենք together we can do more մենք բաց ենք մենք հրավիրել ենք մարդկանց տարբեր համակարգերից եւ ինստիտուտներից, բայց տեսնում ենք այսօր այդ մարդիկ չեն մասնակցում, դա անշուշտ մեր հայկական ստանդարտն է, особенности национальной охоты, բայց այն մարդիկ, որոնք մասնակցում են, իրանք տեսան կարևորությունը եւ համագործակցության հնարավորությունը։ Եվ երրորդ գլխակս դա co-chair-ն է, co-president-ն է բժշկական կոնֆերանսի 6 IMCA-ի։ Ես ուզում եմ բոլորիդ հրավիրեմ Հայաստան, որովհետև Zoom-ը լավ բան է, բայց միասին համագործակցելով կոնֆերանսի ժամանակում մենք ավելի բաներ կարող ենք անել։ Տատյանան ասում է իր networking-ի մեջ 500 Ռուսաստանից բժիշկ կա։ Տատյանա, խնդրում ենք քեզ բոլորին հրավիրես բերես Հայաստան եւ համատեղ աշխատելով նույն սենյակներում կիսելով մեր կարծիքները եւ ուրեմն հնարավորությունները մենք կարող ենք ավելի շատ պրոյեկտներ բերենք Հայաստանին եւ համագործակցենք միասին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այսօրվա մոդերատորին, NIH-ին որպես համատեխնիկական կազմակերպիչ, այս ամեն ինչին, որտեղ մեծ տեխնիկական գործ NIH-ն է արել, համբարձումին, որ չվախեցավ եւ ընդունեց գաղափարը, որ այս ստանդարտով անցկացնենք, որտեղ շատ ժամանակ, եթե գաղափարներ ասում ենք շատ ժամանակ ունենում ենք հնարավորություն, որ ասեն ինչի ենք անում, պետքը չի արդեն կոնֆերանսը գալիս է, համբարձումը եւ FAR-ն կազմակերպություններից են, որ միշտ 99% դեպքերում ասում են այո անենք եւ արեցինք, ցույց տվեցինք այս հնարավորությունը եւ մենք փորձելու ենք satellite սիմպոզիումի կազմակերպիչների report-ը
եւ Armenian Medical Association-ի բաներին ասոցիացիաների ռեպորտը նույն ստանդարտով անենք, տանք սլայդերի template-ը եւ փորձենք, որ մարդիկ նույն հարցերին պատասխանալով ստրուկտուրային դոկլադներ անեն, որը հետագայում կարող ենք նույնպես NIH-ի գրքում մենք ընդգրկենք։ Շնորհակալություն, ես փորձեցի 4 րոպեվա մեջ իմ խոսքս ասեմ եւ Ռաֆին փոխանցում եմ խոսքը որպես մոդերատոր։ Շատ շնորհակալ եմ։ Ուրեմն հասնում ենք վերջին մեր այսօրվա կոնֆերանսի։ Ինչպես եք ուզում փակել այս փոլը եւ ներկայացնել, ես այնպես որ տեսնում եմ, ինչպես ավելի լավ է որ հենց դուք ներկայացնեք համբարձում։ Rafijan, you are the boss. Այո, տեսնում եք։ Արնոն ջան, ավելի լավ է դու անես, որտեղ դու Դե բավական հետաքրքիր ինչ որտեղ սպասելի արդյունքներ են, մեծամասնությունը ճնշող ինչպես տեսնում ենք, կարծում են, որ կարելի է շարունակական մասնագիտական զարգացման եւ կրթության առանձին սատերից սիմպոզիում ունենալ IMCA-ի շրջանակներում, 6 IMCA-ի շրջանակներում, թե որ բժշկական կրթության մասն է, որ շատ կարևոր է իրենց համար ուրեմն շարունակական մասնագիտական զարգացումը, այստեղ երկու առաջատար հատված ունենք, մեկը դա արձինատուրան է, post-graduate-ը, եւ CME-CPD-ն, որը հենց բժիշկների ՇՄԶ-ն է, եւ երրորդը ուրեմն առանձին կոնֆերանս բժշկական կրթության, որի անհրաժեշտությունը կրկին մեծամասնությունը գտնում է, որ կա 86%-ը։ Եվ կարող է պատահի, որ այդ առանձին սիմպոզիում, սատելայտ սիմպոզիումը այդ մասին կարող է խոսի, որ ինչպես հետագայում ունենանք մեկ ջոկ հատուկ հատկացված medical education-ի մի հատ կոնֆերանս եւ կատարվի live թե կատարվի հիբրիդ որևէ ձևով։ Շատ շնորհակալ եմ բոլորից, ներկայացուցիչներից, մասնակիցներից, ես կարծում եմ սա շատ լավ առիթ էր իրարից տեղեկություն ստանալու, հուսով որ ավելի շատ խորը կլինի մեր համագործակցությունը եւ այս փոլի արդյունքը կերթա 6 IMCA-ի համար եւ նրանք կարող են դատել տեսնել որ արդյոք պիտի անենք թե չէ մեկ հատ ջոկ սատելայտ սիմպոզիում եւ ովքեր պիտի մասնակցեն եւ ինչ նյութեր պիտի արձակվեն։ Շնորհակալ բոլորիդ, ուրախ ծաղկազարդ թվաղը եւ ուրախ զատիկ մյուս շաբաթ մինչեւ հանդիպում Հայաստան 6 IMCA-ի համար։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլորին, հաջողություն։ Շնորհակալություն։ Բոլորին բարի օր, շնորհակալություն։ Շնորհակալություն։